Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարև ձեզ մեր շատ-շատ սիրելի հերոստատիտող։ Բարի առավոտ բոլոր-բոլորին։ Մեր շատ սիրելի հերոստատիտող այսօր դեկտեմբերի 29-ն է, օրը 3-7-ի։ Դա նշանակում է, որ նոր տարվան մնացել է ընդամենը 61 ժամ եւ 50 րոպե։ Արդեն 49-ը։ Այդտեղ է, բա։ Քանի դեռ լիովին չեք ճանոթացել եկող տարվա կենթանակերպի նշանի բնավորությանը, ներկայացնեք։ Ճանոթացեք, որովհետև տեսեք, թե ձեր ոխին ինչ է գալու։ Օրինակ սկսեք։ Ներկայացնեք, թե որոնք են ամենաերջանիկները այս տարի լինելու, այս եկող տարի լինելու։ Ինչ երևի երկու օրակները։ Սկսենք, այո, երկու օրակներից առաջին տեղում նրանք են։ Այս մարդիկ իրենց մեջ համատեղում են իշխանատենչությունը եւ կենսասիրությունը, անհոգությունը եւ հաղորդակցությունը։ Այս նշանի տակ ծնվողները բնատուր ազատություն ունեն եւ այն չեն կորցնում ողջ կյանքի ընթացքում։ Այո, ոչ երեք դրանց մարդկանց պատկերացնում։ Բայց նրանք նաեւ տղամարդիկ են, կան անցել ոչ երանի այդ դեպքում։ Երկու օրակ ես մի անգամից կին եմ պատկերացնում։ Լավ է, որ դու մի անգամից կին ես պատկերացնում։ Հարցումների համաձայն երկու օրակների 90% իրեն համ որը երջանիկ եւ պատրաստ է կիսել այդ զգացմունքը ուրիշների հետ։ Դրա պատճառով նրանք քննակի երջանկանում են։ Երկու օրակներ, այո։ Ձեր երջանկությունից մի քիչ էլ մեզ տվեք։ Երկրորդ հորիզոնականում հաջորդ երջանիկ նշանը, այո, առյուծներն են։ Նրանք այս տարի այս մարտիկ նրանց մոտ կստացվի ամեն ինչ, գրեթե ամեն ինչ։ Գիտեք, ինձ առյուծների մոտ միշտ էլ ամեն ինչ ստացվում է։ Ամենաեսասեր, եսակենտրոն, այսպես ասած, եւս պես առյուծին նման մի մարդ են նրանք բոլորը, այո։ Այո։ Բոլորի մի մամա է բերել։ Լավ, նրանք ինքնավստահ են, ինքնաբավ ունեն լայն մտահորիզոն, կարողանում են կառավարել եւ ստանալ այն, ինչ ուզում են։ Այո, բացի այդ, առուստները շատ են սիրում ամենացանկն ու որակյալը, իհարկե, մի հատ, բայց շատ լավը։ Այդպես են ասում։ Կարո՞ղ դու առյուզես։ Ոչ։ Երրորդ տեղում երջանիկների ցուցակում ջուր հոսներն են։ Կենթանակերպի այս նշանը ջրիկ կենթանակերպն է, ամենա, այո։ Մասնագետների կարծիքով երջանիկների ցուցակում բավական անսպասելի է հայտնվել, որովհետեւ, ինչպես Սերգեյն ասաց, բավական անլուրջ են վերաբերվում կյանքին։ Մարդիկ, ովքեր ծնվել են այս կենթանակերպի նշանի տակ, կյանքին անհոգ են վերաբերվում եւ չեն անհանգստանում մանրամուններով չեն մտահոգվում, այո։ Մշտապես ձգտում են միայն հաճույքների, լավ ժամանակ անցկացնելու, որովե վայրի հետ են միշտ կապում իրենց լավ ժամանակ անցկացնելը, ոչ թե մարդկանց։ Ու մի բան չէ, մի բան չէ։ Ու երբեք չեն լինում միայնակ, որովհետև շատ շփող են ու թեթև, ինչպես արդեն հասկացաք։ Դե ի՞նչ, անկախ նրանից դուք ձեզ գտաք այս երեք կենթանակերպերում, որոնց մասին մենք խոսեցինք, թե չգտաք։ Միևնույնն է, աշխատեք երջանիկները, օրինակ ես կարիճ եմ եւ ես բոլոր բաների մեջ, ասենք չկա, բայց ես թեն է ձեր։ Դու երջանիկ ես, որովհետև հաղթում արմես ինձ հետ միասին ամեն առավոտ երկու ժամ։ Չէ, հաստատ ջրոս է, հաստատ։ Միանշանակ ջրոս չի։ Կարևոր է հարցերին հավատալը եւ իսկապես երջանիկ լինելը, որովհետեւ այս գացողը ցույցը ոչ կենթանակերպի հետ կապ ունի, ոչ էլ առօրյայի հետ կապ ունի, սա գալիս է մեր ներսից։ Գուկույս ես։ Այս պահին մեր եթերում տեսա հալովակ։ Ես կենթանակերպը նկատի ունեի, ի՞նչ ես ասա։ Տեսա հալովակ։ Չի ասում։ Վերջապես իմացա, անին ցուլ է կենթանակերպով եւ այս տարվա երջանիկների մեջ չի մտնում։ Այո, պատկերացրու եք, ես ես միշտ երջանիկ եմ։ Ցուլ է, ճանապարհին ոչինչ չի թողում, մաղելով գնում է։
Նոր հետազոտությունը ցույց է տվել, որ սուրճը տարբեր կերպ է ազդում կանանց եւ տղամարդկանց վրա։ Այո, կանանցը շատ լավ է ազդում։ Այո, լավացնում է կանանց ինտելեկտուալ կարողությունները եւ ստրեսային իրավիճակներում փորձում է օգնում է դուրս գալ այս իրավիճակներից։ Դա շատ լավ է, որ լավացնում է կանանց ինտելեկտուալ հնարավորությունները, շատ լավ է, այո։ Դրա համար էլ ես միշտ սուրճ ուտում։ Բայց այն ամբարենպաստ է ներգործում եւ նույն իրավիճակներում հայտնված տղամարդկանց վրա դրա համար Սերգեյը միշտ թե է խմում։ Միշտ թե եմ խմում, որ առանց հետ եմ առանձնապես նոշտված չեմ, սուրճ խմում ընդհանրապես։ Մասնավոր պես կանանց մոտ սուրճը մեծացնում է աշխատունակությունը, սակայն տղամարդկանց մոտ դանդաղեցնում է ռեակցիաները եւ դժվարացնում որոշում կայացնելու գործընթացը։ Եվ փոքրացնում է սուրճը աշխատունակությունը, վիճակագրությունը փաստում է, որ վիճակագրությունը փաստում է, որ աշխարհի բոլոր հանդիպումների մեծամասնությունն անցկացնում են տղամարդիկ, իսկ եթե հաշվի առնենք, որ սուրճն ամենատարածված հյուրասիրությունը բոլոր միջոցառումների ժամանակ, ապա շատ արագ պարզ է դառնում, թե ինչու են կանայք ավելի արագ բարձրանում, այսպես կարիերայի աստիճան ներով քան տղամարդիկ։ Այո, եւ մեզ մոտ էլ է շատ ընդունված։ Հենց որ մարդկանց տունը մտնում է սուրճ խմեք, խմեք, եթե օրական 5 տուն մտնես, 5 անգամ կարա սուրճ խմես։ Չհաշված, որ տանել ես խմում քո տանը։ Անցնենք ամանորյա նվերներին, շատ ավելի հետաքրքիր թեմայի։ Այո, ինչ կարելի է նվիրել եւ ինչ չի կարելի նվիրել տարբեր ժողովրդերի մոտ։ Այ օրինակ, ճիշտ նվեր ընտրելու համար նախ եւ առաջ ցույց տուր ասեմ, որ պետք է իմանալ, թե ինչ է կարելի ու ինչ չի կարելի եւ դիմացինը ինչ է ցանկանում։ Այո, որ ասեցի էլի։ Ծառոթանանք տարբեր երկրների նվերային արտելքներին։ Ֆրանսիայում ամբարգեշտ քայլ է համարվում ամուսնացած կնոջ նոցանելիք նվիրելը։ Որովհետև դա հենց իր ամուսնում են աշնորն այն։ Ես կարծում եմ ներքնած գեստել նվիրել կնոջ, այսինքն այնքան էլ լավ չի, որովհետև ասենք երևի թե ամուսին են գրի, որովհետև ներքնած ես պետք է նվիրի հենց նա, ով որ դու հանելու է այդ ներքնած։ Ծաղիկ նվիրելը եւս ռիսկային քայլ է ֆրանսուհիներին, չի կարելի քրիզանտեմներ եւ մեխակներ նվիրել։ Այո, դա ասենք կրկի նշան է, այսպես ասած, կարող ասի բան։ Ոչ, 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 Սերգեյ, այս անգամ դու սխալվում ես, կարմիր վարդերի օկնությանը դիմում են այն ժամանակ, երբ ուզում են անզուսպ գիրքը ցուցադրել արտահայտել, այո։ Հենց էդ ասեց։ Ոչ, մենք ես քրիզանտեմներից էի խոսում։ Քրիզանտե, հա, լավ, լավ, ես ուշ խմեմ, չխմեմ մի քիչ այո։ Գերմանիայում չի կարելի գրենական պիտույքներ հատկապես օրագիր նվիրել, քանի որ դրանում գերմանացին կարող է տեսնել իր անպարտաճանաչության մասին ու շոգ ակնարկ։ Դա գերմանացու համար սարսափելի բան է, եթե դու անպարտաճանաչ։ Լավ է գալ 30 րոպե շուտ, քան 5 րոպե։ Այո, որ ժամանակին Ադոլֆ Հիտլերը անպարտաճանաչին մսնից այսպես գնդակահարում էր եւ դրանց հետո այն գենետիկ կոդի մեջ նստած է։ Ես մեզ էլ եմ ասենք, մաղթում, որպեսզի մի այնպեսի ղեկավար գա, նախ ինքը լինի պարտաճանաչ եւ հետո գնդակարի բոլոր նրանց, ովքեր անպարտաճանաչան, որ վերջապես երկիրը երկիր դառնա։ Եվրոպացի կանանց համար կարող է տհա ճանակնկալ դառնալ խոհանոցային ցանկացած։ Այո, որտեղ ինչա, ինքը հավա ինչա, որ դու իրան լինի խոհանոցում։ Այո, որ լինի խոհանոցում, մի հատ էլ որովհետև կնոջ տեղը ոչ միայն խոհանոցում այլ նաև անկողնում, այո։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամենատհաճ նվերն առանց պիտակի եւ գնման կտրոնի իրն է, քանի որ առանց դրա դուրս չեկած պարգևը հնարավոր չէ փոխել խանութում։ Այո, իսկ մեզ մոտ հենց անպարգեշտությունը, երբ որ որևէ բան նվիրում ես, դեն գնա պիտակ կա։ Այո, միանշանակ։ Դու գինը նշում ես, այո, թե ինչքան ես տվել։ Հայերի մոտ չի կարելի նվիրել իրար օճառ կամ թաշկինակ, եւ երբ որ թաշկինակ կամ օճառ ես նվիրում, պետք է իրենց գոնե մի քանի կոպեկ փող վրես, ասենք 10 դրամ։ Սիմվոլիկ գումար։ Բայց կոպեկ անպայման ոչ թե թղթադրամ։ Գիտեիր։ Հա, չէ, չգիտեի։ Թղթադրամ բա շատ 1000 դրամ է, թղթադրամից սկսում է բարձր, որ 10 դրամ դրիպա։ Ճապոնիայում նոր տարուն նվերների փոխարեն փոխանակվում են շնորհավորական բացիկներով, եթե հունվարի 1-ի փոխարեն այնտեղ է հասնում 2-ին, դա անկալվում է որպես անարգալից վերաբերմունք եւ վատ նշան։ Մի խոսքով սիրելներս, իրար բան նվիրես, մի քիչ զգուշ եղեք, տեսակ ինչքան կանոններ կա։ Իսկ ամենասարսափելի բանը ճապոնացու համար բացիկ ստանալն է այն մարդուց, ում մոռացել է շնորհավորել։ Դե բա, բա։ Վայ, քայտարակ եղանք, տեսա։ Որովհետև հաստատ չես ասցնի ուղարկես։ Սա այժմ էլ կպարզենք, թե ինչ բերեց մեզ 2015 թվականը եւ ի՞նչ ակնկալիքներով ու տրամադրություններով ենք սպասում գալիք 2016 թվականին։ 15 թիվը մեզ բերեց նոր սահմանադրություն։ Ահա։ Տեսնենք, թե ինչ կբերի 16-ը։ Բոլոր աղոթքները արդեն կատարվել են։ Խնդրում եմ, տեսանք։2015-ը մոտենում է ավարտին։ Ժամանակն է ամփոփել արդեն 5 տարին, հիշել անցած դեպքերը, վերլուծել եւ եզրակացություններ անել։ Եկել է նաեւ երազանք պահելու եւ նոր տարում նոր պլաններ կազմելու կախարդական ժամանակը, երբ ամեն վատը թողնում ենք անցյալում եւ հրաժեշտ տալիս դրանց։ Համ լավ բաներ կան, համ վատ բաներ էր պատահել, բայց ամեն դեպքում լավ տարի էր։ Վաճումներով, ձեռքբերումներով, հետաքրքիր, բովանդակալի, իմաստալի տարի է։ Շատ լավ։
շատ ուրախ։ Երևի մի բառով կլինի բովանդակալից ու հետաքրքիր, շատ շատ իրադարձություններով, հետաքրքիր, գունավոր։ Հետաքրքիր։ Շատ հետաքրքիր, արկածներով լիքը։ Շատ ավելի շատ հոգնեցուցիչ։ Աշխատում եմ չմտածել եւ ֆիքսվել միայն լավի սիրուն դրականի վրա։ Պետք է տեղ ազատել ինչ որ չափով, տեսանելի, ոչ տեսանելի տարածություն, որպեսզի նոր ակնկալիքները տեղավորվեն այդտեղ։ Պետք է հրաժեշտ անք այն ամենին, ինչ որ մեզ համար շատ ցանկալի չէր, շատ գոհացնող չէր անցյալ տարում, սակայն ոչ թշնամաբար, այլ կարծես թե շատ ընկերաբար, սիրով, որովհետև անգամ այդ բոլոր անհաջողությունները, որոնց անունը մենք ենք դնում եւ կարծում ենք, որ դրանք մեզ խանգարել են, դժվարացրել են, դրանք կարող են լինել ցանկացած հույզեր, վիրավորանք, չգիտեմ, տագնապ կամ շատ այլ ավելի բարդ բաներ, եթե այդպես նայենք, այն ամենայնիվ սրանք նույնպես ունեն իրենց դրական կողմը։ Դրանք են, որ պատճառ են հանդիսացել կամ օգնել են մեզ հասկանալու, որ ինչ որ մի բան այնպես չէ եւ ինչ որ մի բան պետք է փոխել։ Նոր տարուն ընթառաջ աշխարհի բոլոր մարդիկ մտածում են, ինչպես գալիք տարին նախորդից ավելի լավը դարձնել։ Բոլորն ուզում են լինել մի փոքր ավելի երջանիկ, ավելի հաջողակ, ավելի սիրված։ Զուտ լավ բաներ եմ սպասում։ Իմ նպատակները իրականանան։ Սպասում եմ, որ ավելի լավը լինի, քան 2015-ը։ Նոր շփումներ, նոր ծանոթներ, նոր հաջողություններ, թե կյանքում, թե ասենք ուսումնական առումով։ Հաջողություններ ուսման մեջ, կյանքում, հետաքրքիր տարի եմ սպասում։ Հաջողություն, երջանկություն, նոր լավ օրեր։ Ես էլ նոր հաջողությունը ասում եմ որ բոլորին։ Սպասում եմ հրաշքներ։ Երբեմն մարդ իր երազանքներում, իր մտքերում եւ վակայության մեջ կարող է շատ վերին բաներ ցանկանալ, որը միգուցե այս իրավիճակում դեռևս այս փուլում այդքան հասանելի չէ։ Կարելի եւ դա վերանայել, որովհետեւ սպասում ենք անկարելի, անհասանելի, հեքիաթային մի ինչ-որ մի բան։ Մոտենալ ըմբռնումով, հասկանալով, ինչքանով է դա տեղավորվում իրական կյանքում։ Շատ լավ է սպասել հրաշքին, բայց հասուն տարիքում հասկանում ենք, որ շատ բաներ անում ենք մենք ինքներս։ Այնպես չի, որ պետք է հրաժարվել նպատակին հասնելու համար մի փոքր մասնատել, որպեսզի եւ համբերությունը լինի, եւ հիասթափություն չլինի, եւ տրամադրությունը նույնպես լինի շատ տոնական ամբողջ տարվա ընթացքում։ Ուտել մանդարին, պատրաստել ձնեմատ եւ ըմպել տաք թեյ սիրելի ու մտերիմ մարդկանց հետ։ Առաջիկա ձմռանը եւ նոր տարուն մեր պլաններն այսքանով չեն սահմանափակվում։ Պլանները շատ են ու հիսով եմ այդ պլանները կկարողանամ իրագործել։ Ես նպատակ ունեմ աշխատելու։ Գուցե այցելել ինչ-որ եվրոպական հետաքրքիր երկիր։ Ուսումնասիրել նոր լեզու, երևի երջանիկ լինել։ Շատ կարևոր է տեղ տալ զգացմունքներին, որտեղ կարծես թե վերջի ժամանակները միգուցե եւ ավելի շուտ շատ անում ենք բաներ, ինչու՞ չնայev այս տոնի հետ կապված էլ պարտադիր բաներ, որոնք որ պետք է արվեն։ Այսինքն մի բան, որը որ շատ չեմ ուզում, բայց պետք է անեմ, որ ես ցանկանում եմ, որպեսզի բոլորը շատ ուրախալի լինեն իրենց զգացմունքներին, հոգուն, դրական եւ բացական, բոլորը մեզ շատ անհրաժեշտ են։ 2015 թվականին ասում ենք հաջողություն եւ շնորհակալություն իր պարգեված ուրախ պահերի անգամ հիասթափությունների համար։ Մենք հաղթահարեցինք տարբեր փորձություններ, գուցե ամեն ինչ չեղավ մեր նախատեսածով եւ սպասածով։ Երբեմն հանձնվեցինք, սակայն չկորցրեցինք հույսը, երբեմն սխալվեցինք, սակայն աշխարհը նորովի բացահայտեցինք։ Մենք հավատում ենք ու գիտենք, որ նոր տարում կարող ենք աշխարհը մի քիչ ավելի լավն ու բարի դարձնել։ Լիլիթ Սարգսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտ Ուշանդրում։ Այս պահին մեր եթերում կոմերցիոն դաթար է։ Մի բուջուր գովաստ, այո։ Մենք պատրաստում ենք նոր տարուն, որը ըստ օթերեուտաբանների կանխատեսումների, այո, շատ դինելու է զունարատ։ Զունարատ, ձյան տեղումներ սպասվում են դեկտեմբերի 30-ի ուշ երեկոյան ժամերից։ Ձրագնդի։ Այս մասին հայտնել է մեր գործընկեր հիդրոմետեոռացիական օթերեուտաբանության կենտրոնի պետիտերակալ Գագիկ Սուրենյանը։ Գագիկ Սուրենյանն է հայտնել։ Նրա խոսքով, ապրես Գագիկ ջան, ապրես։ Նրա խոսքով դեկտեմբերի 30-ից մինչև հունվարի 2-ը ամբողջ Կովկասը գտնվելու է ցիկլոնի ազդեցության գոտում։ Սպասվում է Սուրենյանը ասելա, ամբողջ Կովկասը ինչա որ իր ասած չանի։ Այո։
Սպասվում են ձյան առաջ տեղումներ, բուկ, ճանապարհներին մեր կասարույց, տեսանելիության անկում։ Ես լսողության անկում նույնպես, ամեն ինչ անկանգ է։ Դեկտեմբերի 31-ից սերեկային ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 աստիճանով։ Բա, իսկական զմերը գագուն ասա։ Բարի 1-ից հետո հանրապետությունում կանխատեսվում է 8-ի ջերմաստիճանի լուրջ նվազում, այնպես որ նոր տարին Հայաստանը կդիմավորի խիստ ձմռան պայմաններում։ Կարծում եմ բոլոր բալիկները հիմա ուրախացան։ Բոլոր գազի մարդկանց, նրանք ովքեր որ մեր գազ են ծախում, այո, վերջապես կատարվեց ձեր բաղձալի երազանքը, մենք կսննկանանք, այո։ Այժմ առաջարկում եմ միանալ Մարիին, տեսնենք թե ինչ կանխատեսումներ կան եղանակային այսօր։ Բարի լույս, Մարի։ Բարի առավոտ։ Քանի որ ինչպես արդեն պարզեցինք, թե ինչպիսին է լինելու ամանորը, քեզ պետք է խնդրենք, որ այո, տեղեկացնես, ինչպիսի եղանակ է սպասվում այսօր։ Դե գնաց։ Այսօր մենք վայելելու ենք վերջին առանց տեղումների եւ բարձր ջերմաստիճանով օրը։ Ջերմաստիճանը բարձրանալու է 1-ից 2 աստիճանով։ Այո, ես ագարը ընդունելու այսօր։ Այսօր եւ վերջ կարևոր է։ Շատ լավ, Մարի, լսում եք քեզ։ Շնորհակալ եմ։ Հանրապետության տարածքում կշարունակի գործել անտիցիկլոնային դաշտը, իսկ դա նշանակում է, որ եղանակային պայմանների որևէ փոփոխություն չի սպասվում։ Առանց տեղումների եղանակը կպահպանվի։ Օդի ջերմաստիճանն այսօր կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Օդերևութաբանները տեղեկացնում են, որ դեկտեմբերի 30-ին երեկոյան ժամերից հանրապետությունում կսկսվի ձյուն։ Այժմ խոսենք մարզերի մասին։ Արցախում այսօր սպասվում է առանց տեղումների օր։ Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 2, ցերեկը մինչև 12 աստիճան տակ։ Սյունիքի մարզում եղանակը ևս կայուն է։ Մեղրիում գիշերը սպասվում է 2, ցերեկը 9, Կապանում գիշերը 0, ցերեկը 14, իսկ Գորիսում գիշերը 2, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում ևս կդիտվի առանց տեղումների եղանակ։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 8 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տակ։ Եղեգնաձոր քաղաքում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում այսօր կդիտվի առանց տեղումների օր։ Մարտունիում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաք։ Գավառում գիշերը կլինի 6 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաք, իսկ Սևանում գիշերը 1 աստիճան ցրտից, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում Հրազդան քաղաքում գիշերը կգրանցվի 5, ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ, Աբովյանում գիշերը 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաք։ Արարատյան դաշտում եղանակը կայուն է, այստեղ տեղումներ չեն սպասվում։ Արարատի մարզում Արարատ քաղաքում գիշերը կգրանցվի 6 աստիճան ցուրտ, ցերեկը նույնքան աստիճան տաք, Արտաշատ քաղաքում գիշերը 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաք։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում գիշերը կգրանցվի 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաք, Վաղաշապատում գիշերը կրկին 6 աստիճան ցուրտ, ցերեկը նույնքան աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում եղանակը որևէ փոփոխություն չի գրի այսօր։ Աշտարակ քաղաքում գիշերը կգրանցվի 5 աստիճան ցուրտ, ցերեկը նույնքան աստիճան տաքություն, Ապարանում գիշերը 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաք։ Տավուշի մարզում տաք եւ կայուն եղանակը պահպանվում է։ Իջևանում գիշերը կգրանցվի 5, ցերեկը 13 աստիճան տաք, Դիլիջանում գիշերը 7, ցերեկը մինչև կրկին 13 աստիճան տաք։ Լոռու մարզում եղանակային փոփոխություններ այսօր չեն դիտվի։ Վանաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, Տաշիրում գիշերը 6 աստիճան ցրտից, ցերեկը մինչև 10 աստիճան տաք։ Շիրակի մարզում այսօր ևս կդիտվի առանց տեղումների եղանակ։ Գյումրիում գիշերը կգրանցվի 5 աստիճան ցուրտ, ցերեկը նույնքան աստիճան տաքություն, Աշոցքում գիշերը կրկին 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաք։ Մայրաքաղաքում այսօր ևս կդիտվի առանց տեղումների եւ կայուն եղանակ։ Քամին արևմտյան է 2-ից 3 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 677 մմ սնդիկիսյուն է, իսկ օդի հարաբերական խոնավությունն այսօր ցերեկը կլինի 65%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը կգրանցվի 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչեւ 7 աստիճան տաք, Ավանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը նույնքան աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի օր։ Անի Սերգեյ։ Շնորհակալություն, Մարի, քեզ եւս մաղթում ենք հաճելի օր։ Այո, ցանկանում եմ տանեմ լավ գործ անես, այո, այս տարի, այո։ Այո, ինչպես տեսնում եք, Կեսարյան, Կեսարին, Կեսարյան, իսկ ձմռանը ձմեռայո, նորմալ է, նորմալ է, այո։ Նորմալ է, շատ նորմալ է, չի հասկացա ինչ ասել, անցնենք առաջ։ Ներկայացնենք մեր հաղորդման հովանավորին։ Հաղորդման նորաձև հովանավորն է անգլիական BHS ընկերությունը, որը տոնական եզրափակիչ զղջերի սեզոնը հայտարարում է բաց-բաց։ Շտապեք գնել որակյալ բրիտանական հագուստ 30 կամ 50% զղջով։ Բաց մի թողեք հիանալի հնարավորությունը գնել ոչային հագուստ կես գնով։ Ամանորը անգլիական նրբագեղությամբ եւ նոր զգացողություններով։
հասնելով։ BGS հասցեն հարաբերության 61 հեռախոս 077 12 12 12 շատ հեշտ հեռախոսը զանգում ես եւ հակրում ես մոտից գլուխ։ Ռումինիայում ամեն տարի դեկտեմբերի 31-ին զանազանան ակնկալներով քաղցր բոքոն են թխում։ Իսկ քաղցր համով։ Այն ուտելիս հարկավոր է ուշադիր եւ զգուշ ծամել, քանի որ ցանկացած պահի կարող է դուրս գալ մետաղադրամ, ապակյա փոքրիկ գնդեր, մատանի անգամ կծու պղպել։ Այո, եթե անգամ կուլ տաք, ես տենես դուրս ա գալու, ուղղակի ունիտազ կարող է ջարդել։ Եթե բաժին է հասնում մատանի, ապա ողջ տարվա համար երջանկությունը երաշխավորված է։ Եթե մետաղադրամ, ապա ատամնաբուժի հետ հանդիպումն է երաշխավորված։ Եթե կծու պղպեղ գտնվի, ապա բոլորը ուրախ ուրախ ծիծաղում են, քանի որ նա ով որ ըս կանոնների այդ պղպեղը պետք է ինչ-ի վերջ ուտի եւ լացնի։ Այո, հետո մի կուրտ լաց լինի, ինչևէ։ Այն այո, հետո էլ լացնելու կուրտալուց հետո, ասես թե ենս լացելու, այո, այո։ Այժմ առաջարկում ենք ցանոթանալ եւս մեկ ամանորյա բաղադրա Թոմսի հետ, որը մեզ կտրամադրի շեֆ Խոհարարը։ Ես էլ եմ առաջարկում, հա։ Բարձրաց։ Ընդհանրապես ամանորին ընդունվածը ամանորյա սեղաններին դնել Տոլմա, նրբաբլիթ, խոզի բուտ, բայց ես առաջարկում եմ ձեզ այս տարվա ձեր ամանորյա սեղաններին դնել ազգային մի կերակրատեսակ, որը կոչվում է Սյունիքի խաշնտուր։ Այս կերակրատեսակը պատրաստում ենք Տաշած տավարի մսից, լոլիկ, սող, դդումի չիր և քարաուս, տավարի արգանակ, աղ, պղպեղ և վերջում իհարկե ծածկելու ենք խմորով, դնենք ջերուցը։ Սկսենք նրանից, որ կտրատենք սոխը։ Սոխը կտրատում ենք խոշոր կտորներով։ Ավելացնենք մի փոքր բուսայուղ և մի փոքր կարակ։ Սոխը դնենք թավայի մեջ և սկսենք տապակել։ Ինչև սոխը կտապակվի, այս ընթացքում մենք կտրատենք միսը։ Միսը կտրատում ենք խորանարդիկների, ինչպես արդեն ասվել է, կտրատում ենք նկանաթելերին հակառակ։ Նախապատրաստենք նաև լոլիկը, լոլիկը կեղևից մաքրել ենք։ Եվ կտրատում ենք նորից ձմերուկի նման դիլիմներով։ Սոխը տապակվելուց հետո ավելացնում ենք տավարի միսը, ինչև մի թեթև կեղևապատվի ինքը։ Քարաուզը կտրատենք կամ մարվանդակը կամ նեխուրը, ոնց որ ասում են, մեր մոտ ընդունվում մի քանի անուն ունի սա։ Ավելացնենք լոլիկը, մի փոքր թողնենք լոլիկի հյութը զատվի, ավելացնում ենք դդումի չիր, և իհարկե արգանակ։ Մի քիչ արգանակի մեջ միակ շոքեր խաշվի, հիմա մենք մի փոքր իրեն կհամեմենք աղով, սև արացած պղպեղով, դատարկենք ջեռոցի համար նախատեսված կավե ամանի մեջ, եթե իհարկե տունը չկա կավե աման, կարող եք տեղավորել համապատասխանաբար որևիցե մի ամանի մեջ, որը նախատեսված է ջեռոցի համար։ Վրան ավելացնում ենք արդեն մեր կտրատած նեխուրը, պատրաստի խմորը վերցնում ենք, հակում ենք ամանի, ապսեի բերանը, և իրեն ուղարկում ենք ջեռոցում 10-12 րոպե զվարճանալու։ Ջեռոցի ջերմաստիճանը մինչև 180-200 աստիճան է լինում, սենց թխվում է, վրայից կարակ ենք կսում իր արտաքին տեսքը ապահովելու համար։ Ընդհանրապես կարելի է ուտել, կտրում ես խմորով, տեսնում ես մեջը։ Սիրելի հեռուստատեսներ, անուշ լինի, եթե այս կերակրատեսակը կփորձեք պատրաստել։ Սյունիքի խաշնտուր, տավարի միս, արգանակ, սող, լոլիկ, դդումի չիր, նեխուր, խմոր,
բուսական յուղ, կարակ, այս ամենը ըստ հյուրերի քանակի, աղ, պղպեղ ըստ ճաշակի, մատուցել միայն ժպիտով, համտեսել միայն դրական մտքերով։ Սպիտակ տունը հրապարակել է այն երկերի ցանկը, որոնք ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման եւ փոխնախագահ Ջո Բայդենը լսում են Սուրբ Ծննդյան օրերին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սպիտակ տանը այս օրերի playlist-ը տեղադրվել է Սպիտակ տան պաշտոնական էջում։ Այժմ ներկայացնենք այս ցանկը։ Stevie Wonder-ի Somebody at Christmas-ը այստեղ լսվում է, Jackson 5-ի կատարմամբ Santa Claus is Coming to Town-ը, Mariah Carey-ի All I Want for Christmas is You, Luther Vandross-ի Have yourself a merry little Christmas եւ այլ տոնական երգեր։ Իսկ մեր վարչապետ ու նախագահ լսում են այն իշնոր տարի առանց պա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սպիտակ տնից տեղափոխվենք Երևան միանալու համար։ Մեր մտը ուրախությունը չէ։ Մեր փողոցներում տիրող տոնական վարակիչ տրամադրությունն ինչպիսին է։ Մեր տեսանյութը կօգնի ավելի պատկերավոր տեսնել այս ամենը միասին։ Սուն միլիոն դրամ Երևանի տոնական տեսքի համար։ Զարդարակ։ Սրանք ճիշտ ասած ցած չեմ տեսա։ Սա չեմ նկատել դեռ։ Ան նկատել է, քիչ էլ է։ Մի տեսակ տխուր է։ Գիշերը Երևա երևի, բայց ու չեր Երևա։ Ավելի ակտիվ ենք սպասում։ Ոչինչ, լավ է։ Այս տարվան այդքան ու չի ճիշտ ասած։ Հա, շատ։ Գունավոր, փայլուն, գեղեցիկ։ Այսպես որ ընդհանուր նայում եմ, բավականին լուսավոր է ու բավականին գեղեցիկ է։ Նույն տարի լավ է, համեմատած մյուս տարիների։ Եղեր կա, այո։ Լրիվ չեմ նայել ամեն ինչը, բայց նորմալ է։ Դե որ ջյուն չկա, արդեն հետաքրքիր չի։ Ամանորյա աշխատանքները Երևանի քաղաքապետարանը սկսում է ոչ դեկտեմբեր ամսին, ոչ նոեմբեր ամսին, այլ սկսում է հենց մյուս տարվա սկզբից, այսինքն հենց տարվա սկզբից, երբ կազմվում է համապատասխան վարչության եւ գլխավոր դիզայների գլխավորությամբ հանձնաժողով, որը սկսում է քննարկել արդեն իսկ հաջորդ տարվա հետ կապված ամանորյա ձևարման աշխատանքները։ Բնականաբար հաշվի առնելով նաեւ մեր ֆինանսական հնարավորությունները։ Իսկ ֆինանսական հնարավորությունները թույլ են տվել նույն զարդարանքը, նույն լույսերը, նույն եղնիկները, քաղաքացիների մոտ կարծես դեժավյու է։ Երևանցին շատ բանջկոտ է դառը եւ դա լավ է։ Ավելացել են այն փողոցները, որոնք ձևավորման են ենթարկվել, օրինակ անցյալ տարի 36 փողոցեր Երևան քաղաքում ձևավորված, գեղարվեստական ձևավորում ստացել, այս տարի արդեն 50-ից ավելի փողոցներ, կենտրոնական փողոցներ են ստացել ձևավորում եւ պուրակներ, այգիներ բոլոր վարչական շրջաններում։ Աշխատանքների հիմքում կա մի սկզբունք եւս կա, դա պահպանելով հինը նորը ավելացնելն է։ Սկզբունքն իհարկե բոլորի սրտով չէ, սակայն ունենք այն, ինչ ունենք։ Ունենք նաև տոնածառ, մշտական եւ հարազատ բոլորին քաջածանոթ եւ անփոփոխ։ Քանի սիրում չի, որտեղ շատ կարմիր է, ուսենք ինչու մի հատ տոն է գույները։ Որովհետեւ ամեն տարի նույն ձևով են զարդարում։ Հա, միշտ նույնը։ Չա, նույնն է, քիչ չի փոխվում։ Ճիշտ ասա, շատ տենց ուշադրություն չեն դարձա, բայց հա, պատի չի։ Որ նմանա նախորդ զարդարանքին։ Մենք երկու ընտրություն ունենք, կամ կարող ենք փոխել տոնածառը ինչ-որ միջոցներով, հա, ամանորյա տոնածառը փոխել, կամ բոլոր վարչական շրջաններում այնպես անենք, որ ամանորյա մտնոլորտ ապահովենք։ Ամանորյա տոնածառը փոփոխության ենթարկելը դա բավականին մեծ միջոցների հետ է կապված։ Մեծ միջոցները կարելի է ստեղծել կրճատելով որոշ անհարկի փոքր միջոցներ։ Մենք կհամարցակվենք ու կմտածենք, որ եթե ասենք տարվա ընթացքում ավելի քիչ գումար նախատեսվի թաղապետարանների աշխատակիցների հայաստանյան այցելու ությունների, կոնյակների կամ ոսկեզոծ բաժակների վրա, ապա ամանորին գուցե բոլորս վայելենք նոր տոնածառ ունենալու բերկրանքը, տարիներով սպասված եւ վերջապես իրականություն դարձած։ Քանի որ չեմ կարող առաջարկել իմ կարծիքը, այսինքն հաշվի չի առնվելու, ուղղակի քաղաքապետարանին կարամ որպես խորհուրդ տամ ավելի շատ ծախսանի մեր կոնկրետ հենց տոնածառի վրա, որ չէ, ըստ ու մեր բանը կարաճա է Գյումրի տոնածառին նմանել։
ավելի օրիգինալ եւ գեղեցիկ։ Մենք երևանցիներս միևնույն ժամանակ հարկատուներս, կասկածի տակ չդնելով մեր քաղաքի տոնական զարդարանքն ապահովող մարդկանց ճաշակն ու ջանքերը, արդյունքում կարծես թե այնքան էլ գոհ չենք Երևանի տոնական տեսքից, սակայն գնահատում ենք այն օրը, որ ամեն նոր տարուն ընթառաջ թեկուզ շատ քիչ հայտնվում է մեր հարազատ քաղաքում։ Լիլիթ Սարգսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։Իսկ ես զարդարանքից ի՞նչն է դուր եկել Երևանում։ Այս տարի, ինչպես նաև անցյալ տարի, բարեկամության կամուրջն է շատ դուրս գալիս, ես պանցնես կարծես հեքիաթում լինես։ Այո, գովազ բեր եթերում, այո։ Այժմ էլ առաջարկում ենք նիհարել միասին տոներից առաջ։ Անի ջան, դու հանգար չնիհարես, արդեն կփորձես մի բուրբանա մնացես աշկանասը։ Ծննդաբանները խորհուրդ են տալիս հետևել 80% կոչվող կանոնին։ Դա նշանակում է, որ հարկավոր է ուտել այնքան, որքանը բավական է քաղցը 80%-ով հագեցնելու համար, ոչ ավել։ Այսինքն սեղանից պետք է վերգնանք մի փոքր քաղցած, այո։ Որովհետև մեր ուղեղը դու միասա, այնքան է քելո։ Կշտանում եք 20 րոպե հետո։ Այո։ 20 րոպե հետո նոր հասկանում ա որ կշտացել եք։ Թե ինչու է բնություն այդպես ստեղծել մարդուն, չգիտեմ։ Խոսա։ Ավելորդ կիլոգրամներից ազատվելու գործում շատ օգտակար է ուտել փոքրիկ ապսեից։ Այո, որը փոքրիկ ապսը որ ուտում ես, հետո ուղեղը հասկանում է, որ ասենք արդեն լիքնա ապսեն, այո, եւ բազիկ այս հնարքը խափում է ուղեղին, թվում է թե ապսեն լեփլեցուն է եւ հետեւաբար կերել ես բավականաչափ։ Պետք է հիշել նաեւ, որ ախորժակը ճնշում է նաեւ երկնագույն սպասքը, այնպես որ կարող եք օգտվել նաեւ երկնագույն սպասքից։ Եվ բուրավետ սնունդը նույնպես ավելի շուտ է կշտացնում մարդուն։ Պետք է հրաժարվել սխտորից, պղպեղից, որովե բաներից, որ գրգռում են ախորժակը, եւ մարդուն ստիպում ավելի շատ ուտել, քան թե պետք է ուտել։ Միանշանակ, այժմ էլ առաջարկում ենք միանալ որակի հետքերով էջի երկարացակը խոսեցինք, բայց Արագ համեղ ու նաև հարմար գրպանին ամերիկացիների թեթև ձեռքով երկրորդ համաշխարհային պատերազմից հետո շուկայում հայտնվեցին կիսաֆաբրիկատ մթերքներ, որոնք ի սկզբանե ստեղծված էին զբաղված ամերիկացիների համար։ Սակայն գրավիչ տեսքն ու հյութարի համը ստիպեցին, որպեսզի դրանք շատ շուտով հատեն Ամերիկայի սահմանը, հասնեն Եվրոպա ու տարածվեն ամբողջ աշխարհով։ Շուկան գրաված կիսաֆաբրիկատների շուկայում ամենավաճառվողներից էին արագ պատրաստվող կոտլետները, որոնք մակնշման համաձայն պարունակում էին հավի, տավարի եւ խոզի միս, բայց միշտ չէր, որ այդպես էր։ Հետագայում ինչպես դասավորվեց դրան ճակատագիրը, ինչ խորհուրդներ է տալիս սննդաբանը, ինչքան միս են պարունակում այդպիսի կոտլետներն ու առհասարակ արդյոք կարելի է դրանք ուտել։ Կիսաֆաբրիկատ նշանակում է անել մի բան կիսատ կամ մասամբ, իսկ անգլիացիներն այն կոչում են արագ ուտելիք։ 1626 թվական մարտ, անգլիացի փիլիսոփա եւ խորհրդարանի անդամ Ֆրանսիս Բեկոնը ճանապարհորդության ժամանակ որոշում է փորձարկել, արդյոք ձյան մեջ թաղված հավի միսը ավելի երկար պիտանի կլինի։ Փորձի արդյունքները մնացին անհայտ, քանի որ Բեկոնը մի քանի շաբաթից մահացավ։ Դրանից 3 դար անց, արդեն 1900-ական թվականներին, ամերիկացի գործարար Քլարենս Բերցի ձեռքով կյանքի կոչվեց Բեկոնի միտքը։ Նա վաղուց էր ցանկանում շուկայում տեսնել սառեցված ապրանք։ 1912 և 1916 թվականներին Բերցին այցելում է Կանադայի հյուսիս, որտեղ էլ տեսնում է, թե ինչպես են տեղի բնակիչները մթերքները սառեցնում որպես ձմեռվա պահուստ։ Այդպես նա բացահայտեց, թե ինչպես են սառույցը քամի և ցածր ջերմաստիճանն իրենց գործնանում։ Ձուկն արագ սառչում էր, իսկ արդեն պատրաստելիս այն համային առումով գրեթե չէր զիջում թարմ ձկանը։ 1924 թվականին նա արդեն արտոնագրել էր այն տեխնոլոգիան, որով հնարավոր էր ձուկը, միսը կամ բանջարեղենը փաթեթավորել հատուկ ստվարաթղթե արկղերում, իսկ հետո ենթարկել վարկենական սառացման, ցածր ջերմաստիճանի եւ բարձր ճնշման պայմաններում։ Այդպիսով, ինչ ուտել այսօր հարցադրման համար 1924 թվականը դարձավ շրջադարձային։ Ավելին, ընդամենը մի քանի տարի առաջ կիսաֆաբրիկատների տեսակները մի քանիսն էին, դրանց շուկան բավական վերահսկելի էր։ Պետական ստանդարտները դրանք հստակորեն բաժանել էին խմբերի ու տեսակների, ինչն ավելի էր հեշտացնում վերահսկողությունը։ Այսօր տեսակները շատ են, զգոնությունը թույլ, սպառումը մեծ, վնասակար լինել չլինելը մեծ հարց։ Կոտլետի հայրենիքը Ֆրանսիան է, այնտեղ կոտլետը մի կտոր ոսկրի վրա տապակած միս է։ Հենց այդտեղից էլ ծագել է անունը՝ կոտլետը, որ թարգմանաբար նշանակում է ողոսկրիկ։
Բայցի տարբերություն եվրոպացիների, ռուսները նույնականին պատրաստում են առանց ոսկորի, հիմնականում տավարի ու խոզի աղացած մսից։ Իսկ ինչից են պատրաստված մեր օրերում խանութներում վաճառվող կոտլետները եւ ինչ հարցեր ունեն սպառողները։ Կոտլետները ինչքան կարելի է պահել։ Ում են հակացուցված սառեցված կոտլետները։ Ինչ կա այս կոտլետների մեջ ընդհանրապես։ Բազում անհամար տեսականուց անվտանգը գտնելու համար նախ ուշադրություն դարձրեք պահպանման ժամկետին, այն չպետք է գերազանցի 150-ից 180 օրը։ Արտաքինից կոտլետը պետք է լինի առանց ճաքերի ու անհարթությունների։ Եթե տուփը բացելուց հետո կոտլետին ոչ բնորոշ հոտ եք զգում, հետ վերադարձրեք կամ դեննետեք։ Բաղադրության մեջ ուշադրություն դարձրեք նաև մսի պարունակությանը։ Որոշ արտադրողներ միսն ամբողջությամբ կամ մասամբ փոխարինում են սոյայով։ Մեր սպառողների հարցերին պատասխանում է սննդաբան Աննա Մարտիրոսյանը, բարի լույս։ Բարև ձեզ։ Խոսում ենք կիսաֆաբրիկատ կոտլետների մասին, նախ հասկանանք ինչ են դրանք իրենցից ներկայացնում։ Կոտլետները ասեմ, որ նախ իմ սիրելի սննդակարգն են, մենք հաճախ ենք դա օգտագործում տանը, իմ երեխաներն են սիրում։ Ինքը շատ արագ, շատ հարմար, հատկապես եթե սառեցված է, պահված է, շատ հարմար սննդամթերք է, որը որ եւ կշտացնում է, եւ հագեցնում է, եւ ամեն շատ հաճելի է։ Ձեր ներկայացածը վստահեմ տնական պատրաստած կոտլետի մասին է խոսքը, հիմա անդրադառնանք խանութում վաճառվող կիսաֆաբրիկատ կոտլետերին։ Միանշանակ, եթե մենք տանն ենք պատրաստում այդ կիսաֆաբրիկատը, սառեցնում ենք, գիտենք ինչից ենք պատրաստի եւ ինչ բաղադրություն ունի։ Իհարկե վաճառքում ներկայացվածներն էլ այնպես չեն, որ կարծում եմ բոլորը վատն են, քիմիական հավելում են։ Ես էլի կարծում եմ, որ օգտագործում են թե հավի միս, թե տավարի միս, նրանց ինչ ենք մենք գնում։ Ուղղակի մի խնդիր կա, որ եթե նշված է վրեն, ուշադիր լինենք, հավելումներ քիմիական ավելացված են թե ոչ, եթե ձու, կաթ, միս այս տեսակի եւ որակի եւ այլն, ամեն ինչ այնպես է, որ պարունակում է բնական մթեր, կարծում եմ ինչու ոչ։ Տեսեք, իմ մոտ հիմա կիսաֆաբրիկատ կոտլետի մի նմուշ է, բաղադրությունը գրված է հավի դոշ, ձու, սունկ, պանիր, կերակրիախ, պաքսիմատ, բնական համեմունքներ, նախորոգ հալեցում չի պահանջում։ Այսպես նայում ես, որը դա նորմալ, լավ, միակ բանն է խնդիր, որ պետք է, եթե նշում է բնական համեմունքներ, պետք է նշի ինչ համեմունքներ կան, որտեղ այդ բնական համեմունքի կամ խառը համեմունքների տակ կարող են քողարկված լինել տարբեր քիմիական կայունացուցիչներ կամ ներկայնյութեր։ Օրենքով պետք է նշված լինի, թե ինչ է օգտագործում։ Եթե ամբողջը նշված է, ոչ մի ավելում չկա, ուրեմն կարող ենք մտածել նրա մասին, որ ինքը բնական է, որևէ քիմիական բան չի պարունակ։ Ինչ պարբերականությամբ այն կարելի է ուտել օրվա ընթացքում եւ ում է ցուցված։ Չեմ կարծում, որ որևէ մեկը առավոտվանից երեկո ուտի կիսաֆաբրիկա։ Դա պարբերաբար արագության եւ հարմարավետության համար է օգտագործվում եւ այդ քանակով որևէ խնդիր չի կարող առաջացնել, եթե նույնիսկ որոշակի չափով ինչ-որ համեմունքների տակ թաքնված ինչ-որ նյութեր է պարունակում։ Ըստ ճարպերի, այսինքն եթե կոտլետները հատկապես այնտեղ ավելացվում են, մանավանդ որ ոչ տնական պատրաստած, այսինքն դու գիտես թե ինչ միս ես ընտրել, ինչպիսի յուղայնություն է, ինչ ես ավելացրել, շատերի մեջ ավելացված ինչ որ կենթանական այլ ճարպեր կան, որոնք կալորաժ են ապահովում եւ խոլեստերինով, աթերոսկլերոզով, շաքարային դիաբետով, համենայն դեպս մարդկանց, ովքեր ունեն նմանատիպ խնդիրներ, զարկերակային ճնշում եւ այլն, շատ օգտագործել առհասարակ չի թույլատրվում։ Հակացուցված է։ Ասենք նաեւ երեխաների մասին, արդյոք կարելի է դրանց թե չի կարելի եւ որ տարիքից եթե կարելի է։ Երեխաներին առհասարակ խորհուրդ է տրվում եւ կարծում եմ բոլոր մայրիկներն աշխատում են առաջարկել այն, ինչ որ իրենք են պատրաստում, բայց պարբերաբար եթե երեխան սիրում է նման կիսաֆաբրիկատներ, ինչու՞ չէ։ Կիևյան կոտլետները օրինակ շատերը չեն, որ տանը դա պատրաստում են, պարբերաբար եթե թարմ է, որտեղ մեջը սունկ է պարունակում, այդ առումով հաշվի առնելով երեխային մատուցելիս պետք է հասկանան, սունկ այդ տարիքին համապատասխան է թե չէ։ Մի փոքր սնկային բոլոր կիսաֆաբրիկատները առհասարակ մի փոքր ավելի զգուշորեն օգտագործելու։ Խոսենք նաև պիտանելության ժամկետի մասին, որտեղ շատ ենք հանդիպում, որ այն հանրություն բավական երկար ժամանակ կարող է մնալ, պիտանելության ժամկետի մասին եւ նաեւ թե ինչ ջենոաստիճանում այն կարելի է պահել։ Դա կախված է նրանից, թե ինչ է պարունակում։ Եթե կոտլետը պարունակում է մեջը եւ հավի միս, օրինակ, եւ սունկ, եւ ձու, եւ կաթե, շատ անգամ ավելացումներ կան ինչ-որ տարբեր տեսակի։ Ժամկետները բնականաբար ավելի կարճ են լինում։ Միանշանակ գնելուց պետքա գնել, որպեսզի ինքը պահպանվի հենց իրեն վրա նշված սառնարանային
այդ խցիկի հենց այդ ջերմաստիճանի տակ։ Եթե նշված է -18, ապա հաշվում ենք, որ 3 ամսվա ընթացքում -18-ի տակ պետք է պահվի։ Ինչքան խառը տեսակի մթերք պարունակի, այնքան ավելի արագ է պետք սպառել։ Եթե դա միայն միս է, կարող է լինել մի փոքր ավելի երկար, բայց խառը տեսակները, հատկապես սնկով տեսակը, պետք է աշխատես սպառել ավելի շուտ։ Կոտլետները պետք է մոտավորապես 10 րոպե, 9-ից 12 րոպե, ինչ որ ջերմային մշակում անցնեն։ Դա լինի կիսաֆաբրիկատը գնված խանութից, դա լինի մեր պատրաստվածը, քանի որ հումսից է պատրաստված, հատկապես մսայինները։ Ձուկը կարող է լինել, հավը կարող է լինել, ինքը փոքր կրակի վրա պետք է 9-ից 12 րոպե անցնի ջերմային մշակում։ Եվ պատրաստելուց հետո այ մենք սովորություն ունենք, պատրաստում ենք այդպես մի օր, երկու օր մնում է այդ վիճակում, կարելի է։ Կիսաֆաբրիկատի հենց լավն էլ դա է, որ սառեցված հանում ես և օգտագործում ես մոտավոր այն չափաբաժինը, որը որ քեզ անհրաժեշտ է։ Միանգամից ստիպված չես ամբողջը դնես պատրաստես։ Իհարկե, եթե դա մնաց խառը տեսակի, հատկապես սնկով ավելումներ ունեցող կիսաֆաբրիկատները, պետք է պահեն սառնարանում 1 օրից ոչ ավելին։ Ցանկալի է 1 օրվա ընթացքում դա սպառել և իհարկե երկրորդ, երրորդ օրվանը հատկապես երեխաներին, մեծահասակներին, ծերերին չմատուցել։ Պիտակի վրա պետք է նշված լինի բաղադրությունը և կիսաֆաբրիկատի պատրաստման եղանակը։ Ոչ մի դեպքում միան տեսեք արտադրողի ցուցումները։ Մասնավորապես նախքան տապակելը կոտլետները պետք է հալեցնել, որպես կանոն կիսաֆաբրիկատ կոտլետներից թունավորումների դեպքերի մեծ մասը հենց սրանով է պայմանավորված։ Սարսարանից հանված կոտլետներն անմիջապես դնում են կրակին, դրանց կեղևը կարմրում է, իսկ ներսը մնում է հում։ Այս պահին մենք գտնվում ենք լաբորատորիայում, որտեղ Ցողի Գզիրյանի հետ միասին կփորձենք հասկանալ, թե ինչ են իրենցից ներկայացնում ընդհանրապես սառեցված մթերքը և մասնավորապես կոտլետը։ Բարի Լույս։ Բարի ձեզ։ Նախ հասկանանք, ինչ են իրականում նրանք իրենցից ներկայացնում։ Խոհարարական կիսապատրաստվածքները, աղացած մսից պատրաստված, իրենցից ներկայացնում են խոհարարական մի քանի փուլ անցած, բայց դեռևս վերջնական արդյունքի չհասած սննդամթեր կամ սննդամթերքի համակցություն։ Կոնկրետ տվյալ պահին կոտլետները պատրաստվում են աղացած մսից, տեխնոլոգիական պրոցեսում ըստ բաղադրագրի արդեն ավելացնում են մսի ֆարշին, ավելացնում են հաց, բաղադրագրով նախատեսվում է 25%-ից ոչ ավելի պետք է լինի, ուրեմն ջուր կամ կաթ, ընդ որում հացը պետք է թխված լինի առաջի կարգի ալյուրից, համեմունքներ, որի մեջ մտնում է պղպեղ և մնացած բոլոր ինգրեդիենտները։ Հացը ավելացնում են կոտլետների մասային, առաջին հերթին նրա զգայաբանական հատկությունները լավացնելու համար, հետագայում երբ որ իրեն տապակում են։ Բացի դրանից հացի մեջ գտնվող օսլան, ուրեմն կապակցում է ջուրը, ածխաջրատ օսլան կապակցում է ջուրը, որը առաջանում է մսի աղալու ընթացքում սպիտակուցների դենատուրացիայից, և այդ հեղուկը կապակցելով իր հետ, հետագայում երբ որ տապակում ենք, մթերքի կորուստ շատ քիչ ենք ունենում, հետո համային զգացողությունները շատ բարձր որակի են լինում։ Երբ որոշում ենք օրինակ գնել սառեցված կոտլետ, առաջին բանը, որ կարդում ենք, դա մակնշումն է, հա, ինչ բաղադրություն այն ունի, ինչ է պարունակում։ Բացի դրանից, այլ ինչով կարելի է հասկանալ այն որակյալ է, որակյալ չէ։ Սպառու ինչպես ցանկացած սննդամթերք, այնպես էլ կոտլետները գնելու ժամանակ պետք է առաջերդին ուշադրություն դարձնի, ինչպես միշտ մենք նշում ենք, մակնշմանը, փաթեթավորումը։ Առաջի հերթին, եթե ստվարաթղթի տուփի մեջ է գտնվում, փաթեթավորված է, երբ տեսանելի է ներսի պարունակյալ, այսինքն կոտլետները, ինքը պետք է ուշադրություն դարձնի կոտլետները ուղիղ ձևով են, թե դեֆորմացված են։ Եթե կոտլետները ձևը իրա դեֆորմացված է, նշանակում է այն ենթարկվել է կրկնակի սառեցման, այսինքն մեկ անգամ հալվել է, նորից սառեցրել են, ինքը բնականաբար կորցրել է իր տեսքը։ Առաջերդին դա կասկածելի արդեն։ Բացի դրանից, ստվարաթղթի տուփը պետք է խոնավացված չլինի, եթե խոնավացված է, նշանակում է էլի կրկնակի սառեցման է ենթարկել։ Տուփը, փաթեթը պետք է լինի ամբողջական, չվնասված, մաքուր մակերեսով, միջև բացելը։ Բացի դրանից կա մի տարբերակ, որ ասենք տուփի վրա, եթե մակնշումը կա, նույնիսկ կարելի է ձեռքով այսպես
տրորել այդ մագնշումը։ Եթե ձերքը թանաքոտվում է եւ գրված տառերը լղոզվում են, նշանակում է դեռ տեղծվածություն կա։ Հունքը նախնական միսը, մանավանդ աղացած միսը պետք է լինի որակյալ եւ տեխնոլոգիական պրոցեսում պետք է պահպանես սանիտարահիգենիկ պայմանները։ Բացի դրանից եւ չպետք է անտեսենք մարդկային գործոնը, որը շփվում է դրա հետ, որտեւ աղացած միսը միակ ամենալավ միջավայրն է, պարարտ միջավայրն է, որտեղ միկրոօրգանիզմները շատ հաճելի ձևով բազմանում են եւ աճում են։ Ուրեմն արտաքին տվյալները, արտաքինից պետք է լինի ուրեմն հաճելի կողմնակի մակերեսին ոչինչ չլինի։ Կտրվածքում մենք տեսնում ենք, կտրվածքում, հա, նույնիսկ կարակ կա, միջուկը կարակով է, հա, կտրվածքում մոխրագույն հետքեր կամ բորբոսի հետքեր պետք է չնկատվեն, հոտը պետք է լինի հաճելի, չափավոր համը հետագայում տապակելուց հետո աղը, չափավոր համեմունքների հոտը չափավոր պետք է լինի, որովհետև որոշ դեպքերում մսի վատ որակի դեպքում համեմունքների քանակությունը ավելացնում են այն քողարկելու համար։ Խանութում իդեպ նկատում ենք նաև սառեցված կոտլետների վրա ամբողջությամբ սառույց է պատված։ Ինչ է սա, ինչ պետք է մեզ սա հուշի։ Իրականում կոտլետները, երբ որ փաթեթավորված են, սառույցի շերտ պետք է չլինի։ Ուրեմն ջերմային ռեժիմի խախտման ժամանակ, երբ որ խախտում է ջերմային ռեժիմը, կարող է հալվել եւ նորից գոլորշին, այդ գոլորշին սառույց դառնալ։ Դա ընդհանրապես պետք է չլինի, պետք է մակերեսը չոր լինի եւ սառույցի շերտը պիճնի։ Հայաստանում դասական կոտլետներից բացի շատ հայտնի են կիևյան կոտլետները, որոնք տոնական սեղանների անբաժան մասն են։ Դրանք պատրաստվում են հավի կրծքամսով եւ սերուցքային կարագով։ Ֆրանսիացիները պնդում են, որ կոտլետի այդ տեսակը ստեղծել են հենց իրենք, իսկ հեղինակը ֆրանսիացի խոհարար Չարլզ դե Մոնտենն է։ Այդ կոտլետները ֆրանսիացիներն անվանում էին կոտլետ դե Վոլյայ։ Ռուսաստանում այս կոտլետները հայտնի դարձան Երիզավետա առաջին կայսրու շնորհիվ, ով դրանց մեծ սիրահարն էր եւ Ֆրանսիա էր ուղարկել երիտասարդների խոհարարական արվեստ սովորելու։ Հենց նրանք էլ Ռուսաստան բերեցին դե Վոլյայ կոտլետների պատրաստման բաղադրատոմսը, որոնք սկզբում կոչվում են Միխայլովյան։ Մեծ հեղափոխությունից հետո այս կոտլետների բաղադրատոմսը Ռուսաստանում մոռացվեց եւ պահպանվեց միայն Ուկրաինայում, իսկ 1947 թվականին Կիևում բնակվող մի խոհարարը որոշեց օգտագործել բաղադրատոմսը, դրան տալով նոր անուն՝ Կիևյան։ Այսօր այսքանը մսային կոտլետների մասին, իսկ մենք օգտակարի մասին նոր բացահայտումներով անպայման կհանդիպենք։ Շնորհակալություն կարևոր ինֆորմացիայի համար, իսկ այս պահին մեր եթերում Կարճատև Գովազդը։ Կոմերցիոն դաթարքը միլիոն անգամ ասինք։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Այս տարի ամանորոշանդում թեժ է լինելու Լիանա կնկալ հանդիպումներով եւ հետաքրքիր ծիծաղաշարժ պատմություններով։ Ծիծաղաշարժ, այսինքն խնդալու, այո։ Ավելին սպասված հեռուստատեսային տոնական շոուի մասին կիմանանք այս ամենի ստեղծման անմիջական մասնակիցներից եւ մեր շատ սիրելի գործընկերներից հետ զրույցի ընթացքում եւ այսպես Գրիգոր Աղախանյան, Չարենց եւ ռեժիսոր Հրաչ Ղուկասյանբարի առավոտ։ Բարև ձեզ, ասած ամանորյա ծրագրի ուղեղը, մոզգը, ասած դու ստեղծողները, այո։ Ինչ կա, ինչով է տարբերվում այս ծրագիրը անցյալ ծրագրից։ Անցյալ տարվա ծրագրից։ Ինչով է տարբերվելու։ Մտքով, նախ առաջինը մտքով։ Որոշակի ուրիշ լուծում ունենք այս տարի, բայց հիմնական սցենարային մասը դե Կարենի հեղինակությամբ է եղել։
ու որոշակի սոցիալական դաշտին ենք մոտեցել, ի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ մի քիչ ավելի սոցիալական դաշտն օգտագործված մարդկանց սրտից լինելու համար, որոշակի խնդիր։ Հերոստատիտողի սոցիալական դաշտը մարմնավորում է մեր սցենարիստի համ տեսքը, համ հոգնած, այսպես ասած, աչքերը, ինչ սցենարը պարզապես մի պատմի, բայց ինչ-ինչ հետաքրքիր բաներ կա, ինչ-ինչնա, որ միանգամից հանդիսատեսին այսպես կգրավի։ Մրցանակաբաշխությունն է անկած հիմքում սցենարի, չակերտավոր մրցանակաբաշխություն, այսինքն դա ակտուալ թեմա է դեպի շատ ակտուալ, դրա համար որոշեցինք անդրադառնալ այդ թեմային ու ազնել նոր լավ մրցանակներ ունենք, այո, այո, եւ իհարկե չեմ կարող չնշել նաեւ Խորենին Թևանյան, որը իմ հետ համահեղինակն է սցենարի, եւ Հրաչ Ղուկասյան, նա էլ է մասնակցել, բացի նրանից, որ նա ռեժիսորն է, նա էլ է իհարկե մասնակցել մեզ հետ։ Ինչ է անում ձեր այս խելոք կամպանիայում։ Ես ոչ գիտեմ, ես չի ինձ ինչ են գաճի, ես ոչ գրել եմ, ոչ նկարամ, չէ, նկարամել եմ։ Ճանապարհին տեսանք, ասենք գալիս ես, եթե ասեցի։ Իրան եթե, հա, բաղուց ես էր, շատ ուրախ եմ, որ եք։ Եթե ավելի Ես ասեմ ինքը ինչ կա։ Ինքը նրանով կապ ունի, որ այդ ամբողջ մրցանակաբաշխության գլխավոր որոշարը ինքն է կազմակերպել, այդ մեր ճակերտավոր մրցանակաբաշխության, ու դուք կտեսնեք եթերում, թե ինչ է կատարվում, երբ որ գրիչն է կազմակերպում այդ։ Դուք կտեսնեք եթերում, կտեսնեք ինչպես է Հարստանում, Հարստանում մի քանի ժամում Հարստանում կոռումպացված մի անձնավորություն, կրիմինալիզացված է։ Իսկ ես ուզում ասեմ, եթե լուրջ նորտային միանշանակ շատ լավն է լինել, որովհետև համագործակցությունը Չարենցի ու Հրաչի հնարավոր չի, որ դա վատ բան լինի, միանշանակ շատ հետաքրքիր բան է։ Լուրջ եմ ասում, որ Չարենցի հետ աշխատել եմ, գիտեմ, ճանաչում եմ, Հրաչը նույն ձև աշխատասեր, շատ ու այդ համագործակցությունը միանշանակ բերել է։ Միակ ինձ թվում է վատ պահը այդ ամեն ինչի մեջ, որ Սերգեյ Դանելյան նկարահանվել է մի հատված կա, այդտեղ դիվադատար կլինի իհարկե մի պահ, բայց մնացած այդ տրոպեն ալիքը կփոխեն, ոչինչ, ոչ միայն Սերգեյը, Անին էլ է նկարահանվել, չէ՞։ Եվ քսին վատ հատված է, անցնենք դա, ինչպիսի հետաքրքիր հանդիպումներ են սպասում հերոստատիտողին, մենք դրանց մասին խոսեցինք, եթե կարելի է փակը գծերը մի փոքր բացել։ Հանդիպումներ, ահա, ում հետ։ Ես ինչ եմ ասում, դուք ասեք, ովքեր են ներգրավված ծրագրում։ Ինչ ձներ պապի, չէ՞։ Ինչ ձներ պապի զարմացա, որ նոր տարուններ պապի նոնսենս է, հա։ Չէ, ծերուս ձներ պապի։ Անկերության կարելի ասել բոլոր տարիների լավագույն դերասանները, երկիչները եւ երկչուհիները։ Լավագույնը իմ հատվածը չի մտնում, ես հասկացա, ապա ոչ շատ։ Չէ, լավագույնը եկել է, նստած է Չարենցի։ Չէ, իսկապես շատ ճանաչված չէ ամենա։ Լավ, Գոր Աղախանյանը շատ լավ երգում է, մենք ասենք իրար սկզբից ճանաչել ենք որպես երգիչ, որպես ռեպեր, իսկ ես հետո չգիտես թե ինչի շատ լրջացավ ու դարձա։ Երգելու ես։ Սերգեյ, ի տարբերություն քեզ, որ մեծանում ես, լրջանում ես, տենց ակյանքում, այո, միշտ տենց է։ Հարցը ինչպիսին է։ Ի վերջո երգելու ես թե ոչ։ Երգել եմ ես ընդհանուր երգի ռեփ, հա։ Հա, երգում ես, այ այդ շատ լավ։ Այդ ամեն ինչը հիշելով Չարենցին ինձ տվեց 3 բար, 3 բար, 3 տարանի բար, ընդհանուր այդ կոյմացած 3 բարը չի։ Օկեյ։ Այդ ընդհանուր երկի մեջ երկում ենք։ Չէ, եթե լուրջ կա երկ, չէ, որտեղ բոլոր ճանաչված մարդիկ են երկում, այնտեղ ես երկում եմ։ Շատ լավ, ես գնայեմ անպայման։ Բարի, հումորը լինելու է ավելի նուրբ, թե ավելի սուր եւ այսպես սև հումորը լինելու։ Ինչ գիտեք, որ տարբեր հումորներ կան, չէ՞։ Ամեն ինչ էլ կա։ Նուրբ ես։ Նուրբ էլ կա։ Դրա համար պետք է ուշադիր լսել, որպեսզի ինքանալ։ Ներկությունը։ Սատիրա է, ուղակի բարի հումոր է, չգիտեմ, ոդկատերի հումոր է, հումոր է, որ Գրիգորը շատ է սիրում, ու կայ կարծում եմ, թե ես եմ սիրում, չգիտես թե ինչու։ Որն է։ Չէ, մենք դեմ ենք ոդկատերից ներքև հումորներին ընդհանրապես։ Դրա համար մեր հումորները միայն սուր են։ Եվ նույնպես սոցիալական։ Սուր է, սոցիալական, այսինքն սացիրա։ Խոսեք տարաշեր, ես եմ խոսում տեղները։ Համար սկսեցինք, հենց սկսեցինք ասեցինք, սոցիալական 3 անգամ ասեցինք։ Հա, լավ։ Բարձ չէ գրել ամեն տարի գրել նոր տարվա ծրագիր եւ փորձել այն անել նորովի, որպեսզի հասնի բոլորին, բոլորը հասկանան, բայց եւ լինի զվարճալի, ոչ ծանր, ուրախ։ Ինձ թվում է միշտ բարդ է գրել։ Առաջ այնքան հեշտ է։ Ուրեմն հարցնենք Չարենցին սկզբում։ Չէ, բարդը բարդ չի, եթե կա իդեան կա, մտահղացումը կա, ամենաբարդը հենց ումներ է այս դեպքում մտահղացումը։ Մտահղացումը, ասեմ, Շանթ հերոստանգերցյան տնօրենի պարոն
Արթուր Եզակյանի մտահղացումը։ Բարի։ Առաջ այնքան հեշտ էր Գրիգորը որպես մեծ մարդ քեշի, մի երկու հատ կտվորուհի էին կանչում, հա մի երկու հատ երկիջի, սովետի ժամ, երկու մոմեր եւ արոն փորձում էր։ Հիմա ինչու՞ էս մրցավազքա, ինչու՞ տենց բոլոր ալիքները խառնված, ուզում են մի լավ բան անել։ Սերգեյ, ինչու՞, որտեվ այն ժամանակ ինչ էր, երկու չէ, կանալ կան, ինչ էր, մեկը, հա, եւ վերջ, իսկ հիմա մրցակցություն կա, պետք է ասես դու ավելի լավն ես, հա, ու Եվ Շանթ հերոստանգերությանը ամեն տարի հաջողվում է ապացուցել, որ ամենալավն է, հարցը չէ, բայց իրականացնել մտահղացումը, չէ՞ որ դա եւս շափազանց կարևոր է, որովհետեւ կարող է մտահղացումը լինել շատ լավը, բայց արդյունքում չես կարող գործը ներկայացնել, նկարահանել, հասցնել, ահա, որովհետեւ ունենք տարիների ընթացքում ձևավորված, այսպես ասած, սովետական բարգ օգտագործել միգուցե կուր կոլեկտիվ։ Ժամանակն է ձևավորել այդ թիմը ու այդ թիմի շնորհքով մենք կարողանում ենք ստեղծել, դա մի հոգու աշխատանք չի, դա մի հոգու միտք չի, դա մի հոգու ստեղծագործական ճանապարհ չի, բոլորս միասին ենք անում, ինչ որ անում ենք, ու ամենալավ մասը այն է, որ այդ թիմը, որը որ ձևավորվել է, օպերատորներն են, կազմակերպչական մասն է եւ այլն, մարդիկ, որոնք որ ամբողջությամբ այս գործի մեջ են, այդ այդ բոլորի միասնությունից ստացվում այն, ինչ որ մենք ունեցել ենք ամեն տարի ու դա համոզված եմ այս տարի ավելի լուրջ արդյունք կտա, էլի։ Ահա։ Արդեն աշխատանքները վերջնականապես ավարտված են, թե դեռ ընթացքի մեջ են։ Դեռ մոնտաժվում են, ինչքան գիտեմ, բայց ճիշտ ասած, հենց այսօր վերջնական մոնտաժի պրոցեսը ավարտել ենք, բայց ունենք դեռ դիտում, վերջին, այսպես ասած, գեներալնի դիտումը։ Իմ ուանի կտորը մոնտաժել եք արդեն։ Բացարձակ։ Իմ սիրած մոնտաժն են հանել են լրիվ։ Մոնտաժը հանել են։ Հանել են, մոնտաժն են հանել։ Ծրագիրը ստացված է։ Ժամը քանիցից այն կլինի եթերում, երեկոյան։ Ժամը 10-ից, կարծում եմ, դերվիճնական, դե մի 10 րոպեվա տարբերություն կլինի դեռ, հաստատ չգիտենք, որովհետև գովազդային հատվածներ դեռ կան տեղավորելու, բայց ընդհանրապես մենք սկսում ենք 10-ից։ Բարի։ Շատ լավ է, 10-ից կարծես թե այնտեղ առանձնապես բան չկա նայելու եւ դել են ինչ որ։ Այո, կարծում եմ մենք մաքսիմում կբավարարենք հանդիսատեսի սպասելի հնարավորինս կբավարարենք։ Այո, որ մարդիկ ուրախ լինեն, ուրախ են, երջանիկ լինեն եւ այդքի բան նայեր, այո։ Մենք ազգի մեջ ունենք խնդրեմ, այն որ խնդիրներ շատ ունենք, բայց ունենք լավ հատկություն նաեւ խնդիրների վրա ծիծաղելու։ Այո։ Մենք այս տարի այդ տեսանկյունից ենք մտածել, էլի, տեսնենք արդյոք ես համոզված եմ, որ ուղղակի գալիս է ինչ-որ մի շրջան, որ խնդրեմ իսկական ծիծաղելի է դառնում, որ ստեղ։ Շրջանը եկել է եւ մենք բարձրացած բարձրացնում ենք դա։ Շրջանը եկել է, շրջանը վաղուց է եկել։ Արդեն կարի է ծիծաղել, այլուր։ Քանի որ Հրաչը նշեց կոլեկտիվի մասին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, իհարկե, ովքեր մասնակցել են, այսինքն օպերատորներին, ադմինիստրատիվ խմբին, դիմա արդարին, բոլոր լուսավորողներին, բոլոր լուսավորողներին, որը հրաչ ավելի է։ Դե շատ մարդկանց թվում է, որ հերոստատեսությունը չի առնչվում, բնականաբար դե հաճախա չէ՞, որ մտերում դե բան այլ է, որ ասում ես ուրախանում եք, նկարում եք, շատ ահռելի իհարկե ծանը ու մեծ աշխատանք է, մանավանդ նոր տարվա նկարահանումները, որովհետև իսկապես հա ահռելի ծանր է, ժողովուրդ ջան, եւ վերջով թվում է, թե ասում եմ մեկ համերգ է այսպես հիմնային, բայց մարակերկիտ մեծ ծանր աշխատանք է, դա եմ ասում։ Երբ ֆոնից հոկտեմբերից աշխատում ենք։ Հոկտեմբերից սկսել ենք հիմնական process-ը, դա տեսեք ոչ այսօր նոր վերջացնում ենք հիմնական մոնտաժը։ Եվ կարևորը, որ այդ քրտինքը, այդ աշխատանքը դուք չեք տեսնի, սիրելիներս, դուք կտեսնեք ուղղակի թեթև, լավ, գեղեցիկ մի շոու, մի ծրագիր, եւ այսպես փոփ նոր տարվա նման, այս դրից դուս եկա, end-end-ով կգնա, վերջ։ Լավ, չի ասեմ ավելին, բանի մտքեր, կարծիքներ, բան այս արագ թե թե միանգամից մոտեցում, այսինքն բանը վատ ու լավի մասին խոսացող մարդիկ, որոնք որ ահ գործ արել են, էլի դե հիմա կարելի արագ ինչ որ վատ բան ասել կամ ինչ որ լավ բան ասել, բացարձակ չմտածելով, որ դրա տակ, այսինքն ամիսների քրտինք ու տանջանքը, էլի։ Բայց մենք սիրում ենք համ վատասոններին, համ լավասոններին, ցերներս, որովհետև մենք աշխատում ենք ձեզ համար։ Եթե կարելի վատ կոմենտները բոլոր իմ Facebook-յան էջին, ես կպատասխանեմ։ Դու սովոր ես։ Ես սովոր եմ։ Եվ այս ամանորին ինչ ակնկալիքներ ունեք դուք ձեզ համար յուրաքանչյուրը։ Հասկացաք, որ Ձմեր պապին առանձնապես երեխաներին է միայն սիրում, մեծերի հետ մի փոքր խնդրեմ ունի, բայց եւ այնպես։ Սերգեյ, օրինակ ինչ ակնկալիք, ակնկալիքը հետեւյալն է, որ օրինակ իմ կյանքի փորձով գիտեմ, որ ինչքան ծանր է լինում
աշխատանքը հաջորդ աշխատանքին մոտենալուց ավելի պատրաստված ես, ավելի փորձառու ես, ավելի գիտես ինչ ես ուզելու եւ այլն։ Հույսով եմ գալիք տարվա համար այն ինչ որ նախորդ տարիներում ունեցել եմ, շատ ավելի պինդ կլինի, շատ ավելի համոզված կլինենք ինչ ենք ուզում ու ինչի համար ենք անում։ Շատ լավ է, մենք շատ բարդ միտքեր իհարկե, բայց դե մոտարապես հասկացա։ Գրիշից սկսենք, այո, Գրիգոր, ինչ ակնկալիք ունես նոր տարվա համար 2016 թվականին։ Դե գալի գրուպնի պլան տվեք։ Ծեծված հարց է, լավ։ Ծեծված հարց է, հա, ի՞նչ բայ քեզ։ Բայց ասում եք չծեծված պատասխան։ 47 տարին են արդ, լավ։ Ես սպասելիքներս, որ հիմա շատ լուրջ եմ ասում, խաղաղություն լինի։ Ես գիտեք ոնց է, երբևիցե միայնիչև հիմա այտենց չի եղել։ Լիքը ինչ-որ բաներ ուզեցին ենք սպասել ենք, բայց հիմա քան որ վիճակ այսպեսին է, միանշանակ առաջնահերթ ասում եմ խաղաղություն։ Եվ երջանկություն բոլորիս ու առողջություն, որպես բժիշկ փող, հա, մոռացել եմ, հա, նորից ինձ ցույց տվեք, էլ ու փող։ Տեսնում ես ծեծված ու ապուշ հարցին ինչ խորի մաս պատասխան։ Բայց կապը, ով էլ մտածել էր փող, բայց նայ, ես տեսա, ես երկար չեմ ասում, ես գրիշի հետ համաձայն եմ, իրոք ամեն առաջինը խաղաղությունն է։ Գրիշի առաջին փողը դա ոչ միայն իմ ու Գրիշի ակնկալիքն է, դա մեր ամբողջ ազգի ակնկալիքն է, որ խաղաղություն որ լինի, ամեն ինչը լավ կլինի, ասենք ասեմ։ Այսինքն հայրը ստեղծող ազգին, թող խաղաղություն ստեղծենք, անենք, մի բան կլինի։ Լավ ենք սովորել, չի՞ անեկդոտի նման ասում, ակինը տասում է դավաճանը, ասում է ջայն ամենքավոր կռիվ չի լինի, հայրը։ Խաղաղություն, խաղաղություն, սիրելիս, իրականում այո, այո, իրականում ենք որքան են որ Սերգեյը ոնց համանում այդքան ժամանակ։ Եթե չէ ուղակի հերոստատողի դեմ խոսում։ Լավ, մենա խոսություններն ավարտելուց հետո արգելի հերոստատողի ոք որ միանում ենք մեր հյուրերի բարեմաղթանքներին, մենք եւս ցանկանում ենք խաղաղություն ու բարեկեցություն բոլորին 2016 թվականի համար։ Առաջարկում ենք ձեզ մեզ հետ միասին դեկտեմբերի 31-ին միանալ Շանթ հերոստանգերությանը դիտել ուրախ, շատ էսպես պոզիտիվ դրական լիցքերով համերգ, ծրագիր, մի ամբողջ շոու ծրագիր, որի մասնակիցը կարող եք դառնալ դուք եւս։ Այո, սիրելիներս, մեր գեղեցիկ լավ կոլեկտիվի հետ, որը ձեզ շատ է սիրում, եղեք մեզ հետ, որովհետեւ մենք ձեր ջերմության կարիք ունենք։ Ողջ կոլեկտիվի աշխատանքի արդյունքը կտեսնեք դեկտեմբերի 31-ին երեկոյան ժամը գուցե 10-ին։ 10-ից, այո, 10-ից, այո։ Ձեզ շնորհակալություն մեր հյուրը լինելու համար, հաճելի զրույցի եւ այսպես շատ կարեւոր աշխատանքի համար։ Այդ պահին մեր եթերում կովազյոն դա քարե։ Օհ, համար։ Անկախ դրանից, թե ինչ անուն ունի այդ ձմեռային հրաշագործը, ձմեռմարդ կլինի, ձմեռ պապի կլինի, կաղանդ պապ կլինի, Սանտա Կլաուս կլինի, նրան սպասում են իհարկե երեխաները եւ որոշ մեծերը, որոնք որ դեռ մի քիչ են զարգացել, էլ է։ Այսօր ուշագրավ բացահայտումներ կանենք Սանտա Կլաուսի մասին, ում բոլորը ճանաչում են ճերմակ մորուքով, կարմիր կիսամուշտակով, սև երկարաճիտ կոշիկներով եւ եղնիկներով լծված սայլակով։ Այո, ասեմ արդեն դու սա եկել ապլանզիա է, թեսա ուր որա հաստելու է Երևան, բայց ձուն չկա, այս սահնակները ասֆալով գրգրգրգրգր ես գալու, գոնե մի քիչ ձուն գա էլի։ Նա օթով է գալի։ Օթով է, հա լավ, ես գիտեի սանակով արել։ Թրջելով, ոչ։ Հեքիաթների համաձայն նա աշխատում է ողջ տարվա ընթացքում եւ իր արհեստանոցում խաղալիքներ է պատրաստում երեխաների համար, նաեւ որոշ մեծերի։ Սանտա Կլաուսն աշխարի միակ անձնավորությունն է, ով ունի փոստային սեփական ինդեքս, հո հո հո, ինչպես գիտենք։ Ժամանակին Սանտա Կլաուսն աշխատել է Իսպանիայում, Բելգիայում եւ Նիդերլանդներում։ Երեխաներին պատմում էր, որ հնում այդ հրաշագործը Իսպանիայի բնակիչ է եղել, որտեղ նրան Սինտերկլաս են կոչել։ Մեզ մոտ Սանտա Կլաուսը աճում է, ապրում է Հյուսիսում, Աշոց գյուղում, ընդ ամենածուրտ գյուղն է մեր Հայաստանը եւ ինքը հենց այնտեղ է ապրում, այո։ Նախքան Հյուսիսային Բևեր տեղափոխվելն ու երնիկներին լծված սահնակ ձեռք բերելը, նա երեխաներին նվերներ էր տանում շոգեքարշով։ Հենց այդ ժամանակ է ամանորյա հրաշագործն առաջին անգամ սկսել խելոք եւ չորաճճի երեխաների ցանկ կազմել։ Ես կարծում եմ մեր Աշոցկի Սանտա Կլաուսը, այսինքն ձմեռ պապի, կաղանդ պապին, ի՞նչ տաբերս։ Շոգեքարշով չի գա, չէ, մենք այդպես շոգեքարշով չունենք։ Եվ ձինը ստաց կգա, չէ, ասենք ես այդպես եմ կարծում։ Կապ չունի, Սանտա Կլաուսը։ Օթով, դու էլի ասում ես օթով։ Լավ, օթով, օքեյ, օքեյ։ Մինչ Սանտան սկսել է նվերներ բաժանել, ֆիննական ներկայիս ձմեռ պապը Յուլոպուկին արել է լրիվ հակառակը, ծնողներից է նվերներ պահանջել եւ հետեւել, որ նրանք Սուրբ Ծննդյանը պատրաստվեն ինչպես հարկն է բոլոր ավանդույթները հաշվի առնելով։ Յուլոպուկին դուրս եկավ, շատ հետաքրքիր է։ Առաջին Սանտան սուպերմարկետներում հայտնվել
գտնվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգում 1890 թվականին։ Եվ առ այսօր, երբ որ մտնում է սուպերմարկետ, դու արդեն ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգում, այլև Հայաստանում հնարավոր է տեսնեք Սանտա Կլաուսին։ Մասնավորապես այս հնարքի օգնությամբ խանութն անհավանական եկամուտներ է ստացել, քանի որ ողջ նահանգից երեխաները գալիս էին այդ սուպերմարկետ Սանտային տեսնելու համար, իսկ ծնողներն ավելի շատ նվերներ էին գնում, քանի որ դրանք փոքրիկների հետ միասին ընտրում էր Սանտա Կլաուսը։ Այո, Սանտա ինչպիսի հեքիաթ փչացեցին, այդ էլ դարձեցին բիզնես, տեսնում եք։ Այժմ կդիտենք տեսանյութ Ձմեր Պապիկի հետ կապված առասպելների մասին, որին Անի Հարոնյանը առ այսօր հավատում է։ Ձմեր Պապիկը կա։ Вот трудился я не зря, пора в дорогу мне. Последний лист календаря остался на стене. Последний лист календаря остался на стене. Երբ փոքրիկ էինք, տարվա մեջ կար մի օր, երբ մենք ինքնակամ սովորականից շուտ էինք պարկում քնելու։ Առիթը ամանորն էր, պատճառն էր բարձի կամ տոնածառի տակ առեղծվածային կերպով հայտնվող նվերները։ Հենց 12-ը խփում եմ, շնորհավորում եմ, քնում եմ, անպայման առավոտյան արթնանում եւ տեսնամ կամ բարձի տակ, կամ տոնածառի տակ։ Բարձի տակ է ես սպասում իմ նվերին։ Ես միշտ ստուգում եի, ճիշտ ասած։ Ёлочка под Новый год надела свой наряд. Игрушки я беру в поход, подарки для ребят. Игрушки я беру в поход, подарки для ребят. Միշտ հավատացել եմ, սпасել եմ նվերներին շատ-շատ։ Անել մի նոր տարի, կարծեմ 2006-ին, տենց հենց նոր տարվա գիշերը, երբ որ ես ինձ սпасում էի նվերի, շատ-շատ էի սпасում։ Ինձ մամաս ասեց, որ Ձմեր Պապի չկա։ Եթե երեխան դեռ չի ուզում այդ մասին, նշանակում է իրեն դեռ այդ կերպարը անհրաժեշտ է։ Նաև չպետք է զրկենք նրան հեքիաթից, հեքիաթ ունենալու իրավունքից։ Ես կուզենայի հորդորել մեր ծնողներին, որ սպասեն, մինչև երեխան հարցնի։ Եթե երեխան հարցնում է, նշանակում է ինքը արդեն տեղեկացված է եւ պատրաստ է լսելու ճշմարտություն։ Կարծում եմ պետք չի ասել, պետք չի փչացնել, որովհետեւ ես իմ աչքի վրա զգացել եմ այդ ինչը։ Շատ ծանր էր, ոնց որ սենց չգիտեմ, ինձ սպան էին։ Բայց ինձ թվում է երեխային ինչ որ հասակից արդեն պետք է ասել, որ ինքը մտածածին կերպարա։ Իհարկե պետք չի ասել։ Երևի թող իմանա, որ Ձմեր Պապ կա, որ հեքիաթը շարունակվի։ Լապլանդիայում կան Ձմեր Պապիկներ, ուղղակի Հայաստան չեն հասնում իրանք։ Ամանորի գլխավոր հերոսի լինել չլինելը մինչ օրս գիտականորեն չի ապացուցվել, բայց այն, որ առանց Ձմեր Պապի տոնն այսքան գունեղ չէր լինի, հաստատ է։ Եվ հետո միայն երկար մորուքն ու նվերների մեծ պարկը չէ, որ Ձմեր Պապին այդքան կարևոր են դարձնում։ Ձմեր Պապիկը մեր ներսում է լինում, մեզ դա սեր է, դա ուրախություն է, երջանկություն է, որ մենք փոխանցում ենք ուրիշին։ Պապիկի միջոցով կարող ենք նաև դաստիարակել որոշ վարքի ձևեր երեխայի մոտ։ Օրինակ կարող ենք նրան պատվիրել, որ այլևս մատերը չպետք է դնես բերանը, չպետք է կրծես եղունքները, որովհետև Ձմեր Պապիկը եթե իմանա, քեզ նվերներ չի բերի։ Ձմեր Պապին ինչ եմ հավատում եմ։ Հարցը նրան ոմա ձեռք տալիս է, թե չէ։ Դե հա։ Որ չհավատաս, նվեր չի բերի։ Ձմեր Պապիկի հավատացնեմ ոչ միայն դպրոցական տարիքից, երևի մինչև 10-12 մոտ 6 տարեկանում կամ 5 տարեկանում ես ինքս պարզեցի իմ համար, որ Ձմեր Պապիկ չկա։ Ոնց որ 8 տարեկանը մինչև, տենց միամիտ ասեն, էլի պապենք։ Նկատել էի, որ ծնողներս ինչ-որ նվերներ են բարձի տակ դնում։ Ես միջայ մայլ հավատում եմ։ Ես հիշում եմ մի երեխա էր գալիս, որ ինքը 4.5 տարեկան էր, ծնողները պետք է ամուսնալուծվեին, և ինքը ուզում էր Ձմեր Պապիկի նամակ գրի, ինձ ասեց թաքուն, որպեսի ծնողներին իրար հետ պահի։ Այսքան անկեղծ փոքր տարիքում թերևս առաջին անգամ մենք եղել ենք հենց Ձմեր Պապի հետ, երբ նամակի փոքրիկ էջերից նրան գրում էինք մեր մեծ ու փոքր ցանկությունները։ Մեզանից յուրաքանչյուրի կյանքում կան Ձմեր Պապիկներ, դրանք մեր սիրելի մարդիկ են, ովքեր մեզ աջակցել են այս կամ այն իրավիճակում, ովքեր նպաստել են մեր առաջընթացին, ովքեր նվիրվել են մեզ։ Կա այդպիսի մարդ, որը ձեզ իսկապես Ձմեր Պապիկի դեր է կատարել ձեր կյանքում, և շտապիկ նրան շնորհակալություն հայտնել։ Գալիք տարվա մեջ ես կուզենայի, որ ինչ որ մարդկանց համար հանդես գա այդ բարի ամենակարող Ձմեր Պապիկի դերում, հավատացնում եմ ձեզ, որ ձեր շրջապատում կան ձեր ընտանիքի անդամներ, որոնք դրան կարիք զգում են։
Ասում են, յուրաքանչյուր տղամարդու կյանքում 3 փուլ է լինում. Երբ նա հավատում է ծմեր պապին, երբ չի հավատում եւ երբ ինքն է վերածվում ծմեր պապի, այնպես որ պատրաստ եղեք, որ կգա մի օր, երբ ինչ որ մեկը կսկսի հավատալ, որ հենց դուք եք ծմեր պապը, իսկ դա մեծ պատասխանատվություն է եւ կարեւոր առաքելություն։ Նելի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Հետ խորհրդային երկրների տարածքում անցկացվել է ձմեր պապիկին ուղված ամենահետաքրքիր նամակների մրցույթ, որի ընթացքում առանձնացվել են երեխաների լավագույն ուղերձները ամանորյա հրաշագործներին։ Ես կարծում եմ, այդպիսի երեխա չկա, որ ժամանակին այսպես նամակ չգրել ձմեր պապիկին։ Հիմա մել են անում, ասենք, բայց մեկ ձեռքով են գրում։ Հիմա էլ են ձեռքով գրում, դա ավանդույթ է, Սերգեյ։ Եվ ահա այս նամակները։ Բարև ձմեր պապ, ուզում եմ ճշտել, որտեղ ես դու ապրում։ Գիտեմ, որ լավ երեխաներին լավ նվերներ ես բերում, իսկ ինչ նվերներ ես բերում վատ երեխաներին։ Պասում եմ պատասխանիդ, շուտ։ Լավ է, որ լավ անկեղծը գիտի, որ այս տարի լավը չի եղել։ Սիրելի ձմեր պապիկ, խնդրում եմ մեր տանից դուրս արի մինչև ժամը 6-ը, քանի որ այդ ժամին զանգում է իմ զարթուցիչը, որպեսզի ճտեսնի իրեն։ Սիրելի ձմեր պապիկ, խնդրում եմ նվերներ բեր մայրիկիս եւ հայրիկիս։ Մայրիկիս բաժակ շամպուն եւ օծանելիք, հայրիկիս բաժակ շամպուն եւ գարեջուր։ Ճաշակնել է հասկանում արդեն երեխան։ Երեխա գիտի ինչ, այո։ Ձմեր պապիկ, մենք տոնածարչուն ենք, այդ պատճառով խնդրում եմ իմ նվերը թողնես սեղանին։ Չմոռանաս գնալիս փակել պատուհանը, ցուրտ է։ Սեղանին դուփով կոնֆետներ կան, ամբողջը չուտես, դա մանկապարտեզից ստացած իմ նվերն է։ Սիրելի ձմեր պապիկ, այս անգամ իզ նվեր մի բեր, այս տարի արդեն ծնողներիս հերթնա, վերջ, այս անգամ թոմաման պապան առնեն։ Սիրելի ձմեր պապ, խնդրում եմ բերեք մայրիկի համար 1000 կտորանոց փազլ, ծովի կամ ծաղիկների պատկերով։ Հարիկին ականջներով հողաթափեր, իսկ ինձ հրեշների ընտանիք կոչվող 5 հատանոց տիկնիկների հավաքածու, բոլոր երեխաներն արդեն ունեն, իսկ ես սպասում եմ քեզ։ Իսկ դու ինչ ես գրել վերջի անգամ, ասենք։ Ես դեռ այսպես վերջին շտրիխերն եմ անում, Սերգեյ, վերջնական պատրաստ, հիմա գրում եմ։ Չէ, հետաքրքիր, ասենք, ինչ ես գրել փոքր ժամանակ։ Հիշում ես որևէ բան, ասենք։ Նրանք, ովքեր մոռացել են նամակ գրել ամանորյա հրաշագործին, առաջարկում են գերազանգ պահել ամանորի գիշերը, իսկ այժմ կպարզենք, թե ինչ ճանապարներով է ձմեր պապը ձեռք բերում երեխաների պատվիրած նվերը եւ որքանով է եկամտաբերը այդ մասնագիտությունը։ Մտմայի բեյս հակազատալի պարս։ Հիմա կիմանամ։ Երբ եվրոպական 50 երկրում հարցրեցին, թե որն է աշխարհի ամենաբարի հեքիաթը, բոլոր երկրներում առաջատարը ձմեր պապիկի հեքիաթն էր, ամենաբարին ու թերևս ամենահինը, որ պահպանվել ու փոխանցվել են նոր ժամանակներ, հասել մինչև Հայաստան։ Սակայն արդեն մեր օրյա Հայաստանում այդ հեքիաթը մի քիչ ձևափոխվել է, ոմանց համար դարձել է ժամանց, շատերի համար եկամտաբեր աշխատանք ու նաև բիզնես։ Եթե ունես այսպիսի կամ էլ այսպիսի հագուստ, սպիտակ մորուք ու գլխարկ, ուրեմն դու արդեն կարող ես աշխատել ձմեր պապ։ Մեր խոսքերը հաստատելու համար բավական էր գնալ հրապարակ։ Մի հրապարակ, մի տասնյակից ավելի պապ, թե ով ինչ մասնագիտություն, նախասիրություն ունի, ինչ տարիքի է կամ ինչ արտաքինի տեր, արդեն թողնում ենք ձեր երևակայությանը, որպես կանոն հրաժարվում են խոսել, համաձայնեց միայն մեկը։ Ես արդեն 20 տարուց ավելի է գալիս եմ Հայաստան եւ երեխաների հետ շփվում եմ, իհարկե հրապարակում։ Այո։ Լուսանկարիչ։ Մի լուսանկարը 1000 դրամ, սեփական խցիկի դեպքում 500, այսպես մոտ 15 օր մի խումբ ձմեր պապ համերաշխ կիսում են Հանրապետության հրապարակի այս հատվածը, իսկ ում կմոտենա այսքան ձմեր պապ տեսած փոքրիկը։ Այս օրերին հենց այս հարցն է ամենաշատը հուզում նրանց, չէ՞ որ հենց դրանից է կախված նրանց եկամուտը։ Դե դա ես չեմ կարող ասել, դա այնպես չէ, մոտավորապես չեմ կարող ասել, աղջի ջան, դա կախված է ժամանակից, կախված է, դե չես կարա դենց ասես, դա այնպես չի լինի։ Ձմեր պապիկի ծառայությունից օգտվելու ավելի քաղաքակիրթ տարբերակներ եւս կան։ Այս դեպքում, սակայն, միայն հագուստ ունենալով չեն սահմանափակվում։ Փոխարենը աշխատած գումարը եւս ավելի մեծ է։ Այս երջանկացած առաջին դասարանցիներին Լապլանդիայից հյուր եկած բարի պապիկն իրականում այս երիտասարդն է, Գորը, մասնագիտությամբ դերասան, որը որպես ձմեր պապիկ աշխատում է արդեն 4 տարի։ Երբ հանափոխվենք արագ։ Ո՞նց չեմ տեսնում։ Այս օրերին պատվերները շատ են, մենք էլ ստիպված էինք զրուցել ճանապարհին մի պատվերից մյուսին գնալիս, ուշանալ չէին կարող։ Վերջին օրերին շատ ալին պատվերները։
5-ից ավել։ Տարեստարի պատվերները շատանում են, բայց պահանջարկի արդյունքում պահանջված գումարը չի բարձրանում, ինչպես որպես կանոն ընդունված է Հայաստանում։ Ընդհանուր ինքը 15,000-ից մինչև 30,000 տատանվում է գումարը Երևանում, տարբեր, ասենք, ձմեռպապիկների, ցունամշիկների հետ կապված։ Հիմնական նոր տարվա գիշերը, ժամը արդեն 11-ից մինչև 3-ան գիշերը 2-ը նոր գումարային որոշակի ինքը բարձրանում։ Իսկ սա արդեն ուրիշ պատմություն է, ուրիշ ձմեռպապ, բայց նույն հեքիաթից։ Թորնիկներ։ Ձմեռպապիկը իրականում սովորական մարդ է գրիմով։ Հիմա երեխաների մանկությունը կփչացնենք։ Բայց սովորական մարդ, սպիտակ ներկածունքերով, կարմիր թուշիկներով եւ թրաշով։ Արսենը եւս ստիպված էր մեզ հետ զրուցել մեքենայում, կրկին շտապում էր հաջորդ պատվերին։ Օրական 3-4 տեղ։ Իր 30-31 մոտ մի 20-25։ Այսպես 4 տարի ամանորի նախորեից մինչև դեկտեմբերի 31 կես գիշեր։ Շատ զանգեր են գալիս, բայց ձմեռպապի նոր տարվա գիշերը 1 ժամ, արի ինձ իմ երեխայի մոտ, 1 ժամում ձմեռպապին խաղաղար չի, որ 1 ժամ մնա երեխաների մոտ։ Ձմեռպապին պետք է մաքսիմում 15 րոպե մնա, որ երեխայի մոտ այդ զարմանքը, այդ անասելի ինչ որ երևույթը պահպանվի։ Այն որ պատվերները շատ են ու ձմեռպապիկի ծառայությունը տարեց տարի ավելի պահանջված է դառնում, հաստատեց նաև Արսենը։ Հիմա մարդիկ ցանկանում են, որպեսզի ամսի 31-ին հատկապես ժամը 12-ին ձմեռպապին հյուր գա նրանց երեխաներին, ոչ թե նրանք գնում են ինչ որ շոր են առնում փեթակից, հայրիկը հագնում եւ այդպես երեխայի մանկությունը փչացնում։ 31-ի գիշերը հատկապես ժամը 12-ին դա ամենաթանկ շրջանն է։ Մեզ մոտ մեր ֆիրմայում ամենաբարձրը դրած է 30,000 դրամը։ Հավատացեք, որ դա շուկայում շատ-շատ լավ գին է։ Կարող եք ասել, որ 15 րոպեի համար դա 30,000-ը բարձր գումար է։ Եթե անկեղծ, ապա իրոք մեզ համար մի քիչ շատ թվաց, բայց փոխվեց այդ թվալը, երբ լսեցինք շարունակությունը։ Բայց հասկացեք նաև ձմեռպապիներին, նրանք տանից դուրս են գալիս, տանեցիների հետ նոր տարին չեն նշում։ Գիշերը ժամը 12-ին ուրիշի տանն են նշում։ Ավելի էժան ու ավելի թանկ տարբերակներ էլ կան, բայց սա այն դեպքերից է, որ գինը որակ չի երաշխավորում, դա խոստովանում են հենց իրենք։ Շատ ձմեռպապիներ եմ ճանաչում, որոնց ես հարգում եմ անկախ ամեն ինչից։ Նրանք շատ-շատ լավ դերասաններ են, բայց ընդհանրապես 5000, 10000 դրամով են գնում։ Իսկ այն նոր ինչ որ ֆիրմաներ ստեղծողներ, որոնք մտածում են, դե մենք այսքան ներդրում ենք կատարել այս ամեն ինչի մեջ, եկեք ամսի 31-ին 50,000 դրամ ասենք, բայց դա շատ սխալ է։ Ահա այսպես հեքիաթից մինչև իրականություն, թե որտեղ է վերջանում հրաշքը եւ սկսվում բիզնեսը, թողնում ենք ձեզ, իսկ երեխաները թող շարունակեն հնարավորինս երկար երևակայել ու հավատալ, որ աշխարհում ապրում է մի բարի պապիկ, ով ամեն տարի դեկտեմբերի 31-ին հրաշքները կարող է դարձնել իրական։ Իրինամ Կրչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Այնպես ինչպես այդ բարի պապիկը հրաշքները կարող է դարձնել իրականություն, այնպես էլ մենք յուրաքանչյուրս մեր կյանքում հրաշքները կարող ենք դարձնել իրականություն։ Այս պահին մեր եթերում հրաշալի կոմերցիոն դաթար է։ Վայ մամա ջան, լավ։ Տոնական օրերին շատ կարևոր է մարդու առողջությունը։ Դե եթե առողջ չես, էլ ինչ տոն, էլ ինչ ուրախություն, չէ՞, ամենակարևորը դա է։ Միանշանակ հայտնի է, որ բալի հյութն օգտակար է մկանների համար։ Դրա օգնությամբ կարելի է արագ վերականգնել ուժերը ծանր մարզումներից կամ ֆիզիկական աշխատանքից հետո։ Ե դա մեր տնային տտեսուիններն են։ Այո, դրա պատրաստություններից հետո։ Եթե ասենք այդքան հոգնեցիկ կարող եք մի բաժակ բալի հյութ խմել եւ միանգամից վերականգնել ձեր այսպես ուժը։ Գիտնականները դա բացատրում են նրանով, որ բալում մեծ քանակությամբ հակաօքսիդանտներ է պարունակում, որոնք շատ արագ վերականգնում են մկանների տոնուսը։ Եվ նաև պարունակում է վիտամին C, որը անպայման վերականգնի ձեր իմունիտետը, այսպես։ Եվ համեղը։ Իսկ ամերիկացի գիտնականները սրտի հետ կապված խնդիրներ ունեցող մարդկանց խորհուրդ են տալիս հաճախակի ուտել նարնջագույն մրգեր եւ բանջարեղեն, նարինջը, մանդարինը, գազարը եւ այլ այս գույնի մթերքները օրգանիզմը պահպանում են ազատ ռադիկալների ազդեցությունից։ Ինչ նոր տարի առանց մանդարին եւ առանց բան նարինջ, ինչը շատ կարևոր միրգ է եւ դա կարևոր տարվա ընթացքում միշտ է կարողանում ենք առնել, դա արդեն մոռացել ենք, որ դա հենց նոր տարվա միրգ է, հասկանում եք։ Այո, իսկապես, որ մանդարինն ասոցացվում է նոր տարվա հետ, այս պահին էլ առաջարկում ենք դիտել տեսանյութ մանդարինի մասին։ Գրազինք։
կան բաներ, որոնք ասոցացվում են միայն ալմաններին հետ, եւ դրանցից մեկը մանդարինն է։ Իսկ ինչու՞ այս հարցի պատասխանը մեզ տանում է Չինաստան։ Հնում Չինաստանում կարավանդույթ՝ միմյանց նոր տարուն նվիրել մանդարին։ Հյուրերը տանտերերին ամանորյա նվերից բացի տալիս են նաեւ երկու մանդարին։ Տանտերն էլ պարտավոր էր հյուրերին ճանապարհել ձեռքներին կրկին երկու մանդարին։ Եվ եթե մենք չինարենից թարգմանենք երկու մանդարին բառակապակցությունը, ապա կստացվի ոսկի։ Մանդարինները Չինաստանում խորհրդանշում էին ֆինանսական բարեկեցություն։ Չինաստանից մինչև Հայաստան, հին ժամանակներից մինչև մեր օրեր, մանդարինները ամանորի անբաժան մասն են մնում։ Սակայն դրանք բացի տոնական տրամադրությունից մեզ նաև այլ բաներ են տալիս, օրինակ վիտամիններ, օգտակար հանքային նյութեր եւ շատ քիչ կալորիաներ։ Այս պոզիտիվ միտքը պարունակում է մեծ քանակով վիտամին C, նպաստում է նյութափոխանակությանը։ Մանդարինի հյութի մեջ եղած կալցիումը, մագնեզիումը կարգավորում են մարսողական համակարգի աշխատանքը։ Այս ամենով հանդերձ մանդարինը դիետիկ միտք է։ 100 գրամը պարունակում է ընդամենը 53 կիլոկալորի եւ 85-ից 87 գրամ ջուր։ Հետևաբար շատ օգտակար է շաքարը ախտի ժամանակային նվազեցնում է արյան մեջ շաքարի մակարդակը։ Բայց ամենակարևորն այս մրգի երջանկացնող աստեցությունն է։ Կազարակույն գույնը ենթագիտակցորեն մարդկանց մոտ առաջացնում է ուրախության եւ հաճույքի զգացում։ Այս ցիտրուսից պատրաստված հյութը կարող է բարձրացնել ձեր տրամադրությունը։ Այնպես որ մանդարինի օգտագործումը տոնական այս օրերին խրախուսվում է հանուն առողջության եւ տոնական բարձր տրամադրության։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, ձեզ ցանկանում ենք հաճելի վերջին երկու օր։ Ստեսյուն անպայման դեր կհանդիպենք։